Ողջույն, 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 մերսի, որ միանում եք, սպասում էի ինչ-ինչ տեղեկությունների Արցախի ընտրություններից, որպեսի վերջում լայվ մտնեի, հիմա մտա, դոբրի վեչեր, ոնց եք ժողովուրդյան, բոլորիդ ողջունում եմ, իմ հարգելի, իմ շատ սիրելի լսարան ջան, ուրեմն ուզում եմ անգլերեն այսպես հատուկ նոթիսով սկսել, special disclaimer to Facebook administration, please note that my lives are very important. They carry very important information in that I'm in opposition to the current Prime Minister of Armenia, his policies, specifically today when by breaking the constitution of our country, he passed the law limiting freedom of speech and basic rights of our citizens. Hence, to retain his power, his populist power, he uses various resources to manage and run offices of fake accounts, entire teams who purposefully attack any opponent to his policies. Any account any person holds in Facebook that does not agree with his position, that goes against him, gets attacked by well-financed and well-organized teams of professional hackers and fake accounts, whose job is to keep reporting while I'm speaking so that you will have my video material removed. This has caused me to take specific measures. I am now recording this not only live on Facebook, but I'm doing a recording on the side for YouTube to not have my material lost. Therefore, this gives us enough information to address to Facebook employees or whoever it is that maintains and manages the reporting on my page, that as a source, as a form of social network who claims to be there to provide freedom of speech, you're not doing your job well, and this will eventually have us migrate to other platforms, specifically platforms which you may not like, but which have a better policy on controlling fake accounts, for example, ВКонтакте. Because their fake accounts, they get deleted in a matter of 3 days, and not based on people's reports, but there is a specific way to control on who gives what phone numbers, how many, etc. You are the professionals, you will get it figured out yourselves. This is a specific English notice to you, because the rest of my life is going to be in Armenian. To note that I personally, and many people like myself, Armenian nationals, are under consistent, continuous personal attacks by teams that have been hired, have been organized, have been put in place by our Prime Minister, who is breaking the law by violating our rights on this platform. It is your job to have fake accounts removed. It is your job not to allow them to write any profanities while I'm speaking, even if those profanities are written in Russian or Armenian or transliterated in Russian letters in Armenian. It is your job to provide this. Instead of you sitting and listening all my life or sending it to someone who works for the government, I'm sure, to review what I'm saying, this is an English notice to you. You need to realize what's going on in Armenia. You need to realize what's happening with the Armenian platform. I live in Greece, and this is the only reason that I can still continue speaking. Because many other opponents who've been talking from Armenia have been subjected to various violations by the Armenian government. Their accounts get cancelled, they get arrested for ridiculous reasons, on ridiculous charges. Some of them get to be held in a prison for 3 months for no basic valid reasons whatsoever.
no due process being provided for them. The reason why I speak, and I have so many listeners who consider the information I provide very important for them, is because I live in Greece. Because here, he cannot reach me physically. If he had the chance, he would have me arrested. He runs a populist dictatorial power in Armenia. Whose side are you on when you are deleting my information, when you allow fake accounts attack? Right now, you will not see any angry emojis or smiley emojis here, because all those fake account holders, whose job is to keep reporting and writing ridiculous comments, they don't understand a single word in English. You don't see the attack I usually undergo when I speak in Armenian. This is my disclaimer and specific request for you to review what's going on in Armenia and take a note that my main account on Facebook platform has been running since 2008 without any prohibitions, without any strict commentaries or whatever. I've never been locked out of my account. And take a specific review based on what material I've been shut out of my own main page. I have written you many letters, but those letters aren't as enough as hundreds of fake users that the Prime Minister has personally hired to personally attack me, to personally target me. I am one person speaking from Greece, and there is a Prime Minister that holds an entire office to be working against me. You choose a side. Either you are a platform that provides this freedom of speech for what you claim you're rooting all over the world, or you are on the side of the government so we can find other platforms. People who share my live videos in Armenia, they get attacked by the government and it's fake account holders. You need to take your policies in review to understand what's going on. Or there are all kinds of conspiracy theories about Facebook being hired for someone, for example, like Soros, or special agencies of the US or the UK, to play along to any colored revolution scenario that those countries have organized in a country like Armenia or Ukraine or Georgia. There is this theory about you. If this theory is not true, as you claim, then you have to be on the side of the freedom of speech. Of one single citizen speaking from Greece. Voilà. Thank you very much. I hope you take this into due consideration, because I don't have the amount of money that the Prime Minister has. I cannot run offices with fake account holders, thousands of them. Some of them are even deputies at the National Assembly of Armenia who passed that law today. They have several accounts whose job is to report people like me. You need to do content analysis, not through artificial intelligence, but physical people who actually physically understand what's going on. So, there you go. Շնորհակալ եմ ձեր համբերության համար, ովքեր անգլերեն չգիտեին, ես Facebook-ին հատուկ դիմում եմ, որ իմ edge-ը գտնվում է հարցակման տակ, վարչապետի կողմից, ապօրինաբար, գործի դրված fake-երի պոակների կողմից, եւ որ նրանց հիմնական նպատակն է ցանկացած այլակարծություն ջնջել քաղաքական դիսկուրսի դաշտից եւ ստեղծել այնպիսի պատկեր, կարծես բոլորը ապրում են եւ շնչում են Նիկոլ Փաշինյանի անունով եւ երազով, եւ կարծես թե մենք բոլորս պետք է տեղավորվենք Նիկոլ Փաշինյանի իր կողմից հայտարարված ինչ որ դրամաբանության սահմաններում, չկա նման դրույթ օրենսդրական, որը մեզ ստիպում է որ տեղավորվել իր գլխում գտնվող ցնորային ինչ որ այսպես դրամադրությունների մեջ, որը չի կարելի դրամաբանություն անվանել, մեր բոլորիս մեզ բոլորիս իրար կապող միակ հիմնարար օղակը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն է, դուրալեք, սեդլեք, զակոն սուրովնոյն ես զակոն, այդ սկզբունքով։ Միակ
հարաբերություններ կարգավորող գործոնը մեր հասարակության մեջ, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն է եւ մնացյալ օրենսդրությունը, որի պարտաճանաչ խախտմամբ զբաղված է Նիկոլ Փաշինյանը եւ որի մասին չի կարելի լռել եւ որի կապակցությամբ ես պետք է անպայման շարունակեմ խոսել, մինչեւ որ այս պոպուլիստական բռնապետական զառազը լքի Հայաստանի Հանրապետությունը եւ վտանգ չներկայացնի գեոքաղաքական մեր միասնական շահերին, որոնք են Արցախ, Հայաստան, Սփյուռք գերամիասնությունը, անվտանգ սահմաններ, ամբողջական սահմաններ, Արցախի անկախության ճանաչում միջազգային հանրության կողմից։ Ես կրկնում եմ, ինչ որ ասացի Facebook-ին, ես ստիպված եմ երկու տարբեր պլատֆորմներով այս լայվը իրականացնել։ Ես ունեմ կողքից այս մյուս մեկ այլ ռակուրսից դրված մեկ այլ կամերա, որ ձայնագրում է այս լայվը։ Եթե իմ լայվից հետո ձեզ հասանելի կլինի շատ տարօրինակ ռակուրսից նկարահանված կամերա, ես չեմ կարող իրանց երկու կողքով դնել, հա, ի կողքի դնել եւ միևնույն ժամանակ նայել երկու կամերաների, նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը արգելափակել է այս տեսագրությունը, ինքը չի ցանկանում ստատիստիկան ցույց տա, որ ինձ շատ լսողներ կան, որ դա նշանակում է, որ մենք համախոհներով բազում ենք, եւ ես ստիպված եմ եղել վերբերնել այդ ձայնագրված տարբերակը, ծովահենային տարբերակով, ինչի համար ես գիտեմ, որ դա դիսկոմֆորտ է պատճառելու, որովհետև ես էլ երբ որ հայացքով դիտում եմ կոնկրետ էկրանին, ես ձեզ բոլորին հավատացեք զգում եմ, տեսնում եմ, հատկապես մեր լսարանին ես սիրում եմ, երբ որ մենք գալիս ենք միասին հանդիպելու, կարծես թե լսարան մտած լինենք, մենք մեկս մյուսից գիտենք, ես զգում եմ ու ինձ դա շատ հաճելի է։ Ու այս մյուս որակի տեսանյութը եթե լինի արցանց, այդ հայացքները չի լինելու, ես դրա համար ներողություն եմ ձեզ ինձ խնդրում։ Ուրեմն երեկվա կատարված թե իմ լայվի ընթացքում, թե ամբողջ այս հարցակումները, որ կատարվում էին իմ դեմ եւ մի շարք այլ բավականին խոհեմ նու լայվային տարբերակով չէ, որովհետեւ վարչապետը որոշել է, որ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է Facebook-ային ցանցում եւ ինքը Facebook-ը օգտագործում է որպես ինֆորմացիոն պատերազմի զենք, չգիտես ինչու ուղված մեր դեմ, այլ ոչ թե ինչպես մենք առաջ համախմբված բոլորս ադրբեջանական եւ թուրքական ռեսուրսների դեմ ենք միասին պայքարում, ինքը հիմա մեր դեմ այս պլատֆորմում պայքարում։ Megvarkian, sorry, avetis des atochrismo pisi sagapemu, yeti dena kho kalo contact. Ευχαριστώ. Taxi, diavase kana biblio. Ke ohi edo, yeti sako. Ուրեմն մտածեցի, ինչու է ինքը այսքան հարցակումներ գործում բոլորի վրա, ինչպեսի եզրակացություններ մենք կարող ենք դրանից անել, որպեսի նման հարցակումներ կատարվեն, եւ շատ տարօրինակ ձեւով արգելափակվի, օրինակ հենց իմն իմ հիմնական էջում, ես ինչու եմ այս էջը բացել, հիմնական էջում արգելափակվել է հենց բուն լայվ անելու տարբերակը ինձ համար, հասկանում եք, ու կատարվեց դա արցախյան ընտրություններից մոտ 1-1.5 շաբաթ առաջ, այսինքն ես առաջ այս վերլուծականները բավականին ծավալուն ձեւով միշտ ներկայացրել եմ, դրան YouTube-ում կան այդ տեղեկությունները, եթե ցանկացած մեկը հետաքրքրված է, կարող է մինչև հիմա գտնել եւ հավատացեք, որ իրենք բոլորն էլ արդիական են, բոլորի մեջ լինելու այդ տարը, նախ եւ առաջ բոլորիս համախմբող տարը, երկրորդը գեոքաղաքական բարևաննա ջան, շնորհավորում եմ Արցախի ընտրությունների կապակցությամբ, այսօր կարդացի ձեր ստատուսը, որ գնացել եք, ձեր քվեն տվել եք եւ այլն եւ այլն, ես գտնում եմ, որ բոլոր արցախցիները այսօր որ նաև կատարյալ մեծ ակտիվություն են ցուցաբերել ընտրություններին, դուք բոլորը հերոսներ եք ձեր ներգործած բոլոր քայլերով, ես խոնարհվում եմ ձեր առաջ եւ ողջունում եմ ձեր ցանկացած ընտրություն, ժողովրդավարական ընտրություն, ոնցո պաչիկներ Արցախին, հիգենիկ պաչիկներ, առանց դիմակների, իսկական պաչիկներ։ Ուրեմն ես սկսեցի հասկանալ, ինչ է կատարվում, որպես արգելափակվի հենց իմն օրինակ իմ լայվ անելը, այն մյուսի, չգիտեմ, Նարեկ Սամսոնյանը լայվ անի, լայվը կորի, չգիտեմ, ադեկվատները մի ամբողջ պլատֆորմ աշխատացնեն, որ կարողանան իրենք իրենց պաշտպանել, ի՞նչ է դա հուշում մեզ, չէ՞, դա մեզ հուշում է, որ կա մի շատ մեծ ռեսուրս, կա դրամական ռեսուրս, որը պետք է աշխատացնի ոչ միայն պրոստը կնապկատիչիցիլի, հա, որ ջղայնիկ եւ սմայլիկ են սեղմում, այլ ինքը պետք է աշխատեցնի IT ոլորտի այնպիսի մասնագետներ,
պետք է այդ IT ոլորտի մասնագետները որոշակի հարաբերակցություն պետք է ունենան ոչ միայն մեր ԱԱՑ-ի ինչ-ինչ կառույցների հետ։ Կստացի, բարև ԱԱՑ ջան, բարև երեխեք ջան, ձեր կյանքն էլ մի քեզի կյանք չի, որ դուք ապրում եք, ձեր հալն էլ մի հալ չի, բարև ձեզ երեխեք ջան, մերսի, բայց ինձ report-ը արեք, թող են շանս ատակները անեն, դուք էլ ցած վաժնի մնացեք, հայրենիք սիրող, որտեվ այն ինչ որ ես ասում եմ, ձեր духի մեջ կա, օբշն мы с тобой одной крови, ты и я, Аце Джан. В общем, это Тарек Жоговур Джан. Это праздник парадный, не масно. Цик, без дук, в общем. Ха, ոչ միայն ԱԱՑ-ի հետ կապ, այլ դեռևս Թավիշի սկզբի ժամանակներում Bolton-ի IT-ից քիչ անց, երբ որ Bolton-ը եկավ Նիկոլին ցուցակը տվեց, ռադը քաշեց գնաց եւ այլն, ամերիկյան դեսպանատունը տրամադրել էր ներկայիս վարչակազմին Վանեցյանի օրոք հատուկ ինչ որ այսպես մեխանիզմներ բավականին թանկարժեցող, որոնք գաղտնալսում են Messenger-ը, կարդում են Messenger-ը, որոնք ջարդում են այս կամ այն օկտատերի edge-երը, massայական ձևով, շատ բարդ ալգորիթմներով եւ այլն եւ այլն, այդ ամեն ինչը գումար արժի, որպեսզի դա համակարգված ձևով աշխատի, դա եւ գումար արժի, դա եւ ստրատեգիական մտածելակերպ, մտածելակերպի կազմակերպում է դա պահանջում, դա նշանակում է, որ շատ գումար կա, բայց հիմա այս գումարն էլ հո ինքնանպատակ միայն մեր բերանները փակելու համար չի, այսինքն այն որ փակում են մեր բերանը ինքնին պետք է որ ծառայի մեկ այլ գերնպատակի, եւ այստեղ կարող ենք մենք բոլորս իրար շնորհավորել, որովհետեւ այն ինչի մասին մենք խոսում ենք այսպես որոշակի մաթեմատիկական հավասարում լուծելու մոտեցմամբ, թե եթե տեսնում ենք, որ Bolton-ը եկավ, տվեց մի այսպիսի ցուցակ, ցուցակից հետո ապօրինաբար կալանքի ենթարկվեց այս քաղաքական գործիչը, նրա շրջապատը, նրանց հետ երբևէ աշխատացները, այսինչի աշխատակազմի նախկին աշխատողը, հիշում եք Արսեն Բաբայանի դեպքը, այսինքն դա Քոչարյանով չբավարարվեց, չէ՞, այդ ամեն ինչը այսինքն զնագնդիկի պես անընդհատ դարձավ, շուռ եկավ, տարածվեց, հա՞, ուրեմն կատարվում է ինչ որ մի օրինաչափորը, չեն տուշոնկաները, որ կեղծ շուն պատրաստվեց Մանվելի վրա, հետո գեներալական անձնակազմի վրա գնացին, հետո դատարանների մուտքեր երկել, պետք է արգելափակեին, սահմանադրական կառքը տապալելով ազգային ժողովը, այս ամեն ինչը որ կատարվում է, մենք ասում ենք կատարվում է զտում, ոչ թե նախկիններն օրերի փրթեսան նոր Հայաստանն ան, չգիտեմ ինչը, այլ կատարվում այն ինչ որ Bolton-ը հայտարարում էր, որ պետք է մենք ձերբազատվենք պատմական կարծրատիպերից։ Իրենք ուրեմն պատմական կարծրատիպ ասելովի նկատի ունեն, բնականաբար այն ինչ մենք դիտարկում ենք որպես Արցախյան հիմնախնդրի մեր համահայկական իղձերի շրջանակներում լուծում եւ ցեղասպանության ճանաչում եւ Թուրքիայի հետ եւ Թուրքիայից հետո նաեւ Ադրբեջանի եւ Իսրայելի հետ օրինը հարաբերությունների շրջանակներում, նաեւ Իրան եւ Ռուսաստան վեկտորի հարաբերությունների շրջանակներում դա ենթադրում է պատմական կարծրատիպ, չէ՞, այսինքն պատմականորեն Ռուսաստանի Դաշնության հետ հայտնվելով անվտանգության նույն գոտում տարատեսակ պատմական փուլերով կառավարման համակարգերի տարատեսակ այսպես շրջաններ անցնելով ցարականից, չգիտեմ, այնտեղ կոմունիստական, այնտեղից հետ խորհրդային եւ այլն, մենք ստեղծել ենք պատմական որոշակի շրջան, ես չեմ խոսում էլ 15-16 ռուս-թուրքական պատերազմների մասին, չէ՞, այսինքն դուք պետքա ձեր դաշնակցին փոխեք, այսինքն մենք ոչ թե հին ու նորի ենք բաժանվում, մենք բաժանվում ենք հող հանձնողների եւ չհանձնողների, եւ ոչ միայն Արցախի հողը, չէ՞, որ լրանում է Լոզանի պայմանագրի ժամկետը, Մոսկվայի, Ղարսի, Լոզանին անդորում վերանայման է ցանկանում տալ Էրդողանի իշխանությունը, Էրդողանը դրա մասին խոսում, Էրդողանի Թուրքիան է դրա մասին խոսում։ Ուրեմն պատմական կարծրատիպը չի նշանակում, որ մենք ժողովրդավարություն ենք գնում դեպի եւ սոցիալ-տնտեսական հարաբերությունների ավելի արդար, ավելի բարելավված, հավասարակշռված պայմանների։ Այսինքն այստեղ գալիս է այլ տերությունների գեոքաղաքական գերնպատակը որպես մեր գոյատևման առաջնահերթություն, ոչ թե մեր սոցիալ-տնտեսական իրավիճակի բարելավումը, մեր ներքաղաքական ժողովրդավարական համակարգի եւ իրավական պետության հաստատման առաջնահերթությունը, որ պետք է մեզ մղի միասին կոնսոլիդացվելու, աշխատելու, իրականացնելու այն, ինչը մենք ենք համարում ճիշտ մեզ համար, այլ մեկ այլ տերության գերնպատակը տարածաշրջանում,
մի հետաքրքիր puzzle, որի կտորները հավաքելով զբաղվելիս է եղել այդ ճամբարը արևմտյան, այդ 30 տարիները։ Եվ ես իմ հայրենակիցների գրառումները, երբ որ կարդում էի, այսօր հետաքրքիր մի այսպես տերմին եմ հայտնաբերել, մեկի մոտ կարդացի կոմենտներից մեկում, ասում է Լևոն Ռոբասերժականները մեզ չգիտեմ ինչ եւ այլն, ես խնդացի, որովհետեւ ոչ մի այլ պետություն, ոչ մի այլ ազգ, որ ցանկանում է կայանալ որպես պետություն, ինքը չի անվանում Լևոն Ռոբասերժա, Նիկոլա, կամ մեկ Հայաստանի Հանրապետություն, կա այդ պետությունը շրջապատող գեոքաղաքական իրողություն, Թուրքիա-Իրան հարաբերությունների տեսլականով, Թուրքիա-Ադրբեջան, Իրան-Ադրբեջան, այս բոլորի տարատեսակ հարաբերությունները երանգյունային այսպես ձևաչափերով Ռուսաստանի Դաշնության հետ, երբեմն Եվրոմիության հետ, երբեմն նույնիսկ Կենտրոնական Ասիայի եւ Չինաստանի հետ։ Այսինքն մեր պետությունը չի կարող լինել կղզիացած, մենք չենք կարող դիտարկել, որ մենք կղզի ենք, եկավ Լևոնը, հետո եկավ Ռոբերտը, հետո եկավ Սերժը, հետո Խալաձիլնիկու մի պալիչկա կալբաս ավելացավ, մի պալիչկա կալբաս պակասեց։ Ոչ, աշխարհում եւս մեկ պատերազմ ավելացավ, եւս մեկ երկիր, եւս մեկ երկրում պակասեց պատերազմի, անարդարացի պատերազմի հետևանքով զոհված քաղաքացիների, անմեղ քաղաքացիների թիվը։ Եվ մեր միակ պաշտպանական ֆակտորը եղել է ռուսական ռազմաբազան, որին դեմ է երազանքներով հանդես գալիս Թուրքիան եւ ՆԱՏՕ-ն։ Այս խրթին բանաձևերը հասկանալը բնականաբար շատ ավելի տքնաջան եւ սևեռված աշխատանք է պահանջում, քան ասելը, որ Լևոն Ռոբասերժական Հայաստան։ Այսինքն դու պատկերացրու, որ քո աշխարը վերջանում է քո պատշգամբում։ Պատշգամբից դուրս կատարվողը, փողոցում խճողումը, փողոցում կատարվող կռիվը, ղալմաղալը, իրար սպանոցին, չգիտեմ, նարկոտրաֆիկինգը այդ փողոցում կատարվող, այլ երևույթներ, ոչ մի ազդեցություն չունեն քո մինչև պատշգամբ ձգվող կյանքում, ու դու պատշգամբից ներս քո ընտանիքի անդամների միջև ինչ որ շատ կենցաղային հրաշալի այսպես իտալական ֆիլմեր կան, որ ցույց են տալիս այդ այն ինչ որ ռուսերեն անվանվում է բտավուխը, դուք սկսում եք իրար գլուխ ջարդել։ Ու հասկացա, որ մեր ազգային մտածելակերպում բացակայում է պետություն եւ ազգ երկու այս տեսությունների ճիշտ բալասավորված հարաբերակցությունը, հասկանալը, որ եթե դու հրաժարվես քո պետությունից, քո սառնարանը չի լցվի հակառակներան, ինչ խոստանում էր Գորբաչովը ժամանակին, եւ ինչ եկավ եւ խոստացավ Բոլթոնը Հայաստանին։ Երբ որ դու հրաժարվում ես պետությունից, դու չունես այն յուրիսդիկցիան, իրավակ, ինչպես է յուրիսդիկցիան հայերեն ներողություն, sorry, որբարը չեմ հիշում, դու չունես այդ տարածքը, որտեղ պետք է դնես քո սառնարանը, որը լցվում է կամ դատարկվում է։ Ու միգուցե լցված լինի քո սառնարանը, բայց սառնարանը լցրած ժամանակ, երբ որ դու զբաղված ես միայն մինչև պատշգամբդ մտածելով, դուրդ փակում ես, դուրս ես գալիս պատշգամբ, իսկ փողոցում խոսում են բոլորը կամ թուրքերեն, կամ ռուսերեն, ու կամ թուրքը կամ ռուսը, բարձրանում աստիճանով, որպեսզի քեզ թելադրի, թե որն է կյանքի ճիշտ ապրելու ձևը։ Բարի երեկո, Կարեն ջան։ Իրավասություն, jurisdiction, այո, բայց ինկատյունը նաև տերիտորիալ, տարածքային իրավասությունը։ Մենք պետք է հասկանանք, որ մենք կայացել ենք որպես պետություն ի հակառակ Թուրքիայի բավականին սուր ոտնձգությունների։ Մենք պետք է հաշիվ տանք մեզ, որ թուրքական հետախուզությունը ամբողջ 90-ականների ընթացքում ռազմական հետախուզություն է հատկապես, եւ տարբեր տակտիկական արտաքին հետախուզական գործողություններ, օպերացիաներ իրենք համագործակցել են Ադրբեջանի հետ։ Իրենք իրականացնելիս են եղել Սաուդական Արաբիայի եւ մնացած սունիտական աշխարհի հետ համաձայնեցած որոշակի ծրագիր, ըստ որի մենք պետք է քայքայվենք, բսկտվենք Հարավային Կովկասում, Չեչնիան պետք է ամբողջովին դառնար սունիտական խալիֆատ, պետք է անջատվեր Ռուսաստանի Դաշնությունից, եւ բնականաբար մենք Թանսուչիլերի ստեղծած գերեզմանոց կալցոյում բոլորս թաղվելու ենք եւ չունենայինք որևէ ելքի միջոց, որևէ ելքի հնարավորություն։ Մենք լինելու ենք այլևս պանթուրանիզմի տարածաշրջանում, ինչի վրա տքնաջան աշխատում Լևոն Տեր-Պետրոսյանը, ինչն է պատճառը,
որ նա ինչը հանդիսացել է պատճառը, որ նա միշտ ցանկացել է կասեցնել մեր հաղթական զորքերի առաջխաղացումը այս կամ այն ռազմաճակատի գծով. Շուշի ազատագրում, Քարվաճարի ազատագրում, Հորադիզ, չգիտեմ մյուսը, որ նա երբեք չի եղել զինվորական իմաստով, ռազմական առումով չի եղել Գերագույն գլխավոր հրամանատար, ինքը չի եղել ռազմիդաշտում, իր միակ գործիքը այն ժամանակ էլ հիմա էլ Սմայլիկն ու Ջղայնիկն է, եթե ջղայնանումը վերցնում աջարդում այն չոր մեկի մարդու իրավունքը, օրինակ դաշնակցականներին, դաշնակցությանը, ուղարկում է բանդ, իսկ եթե Սմայլիկ է դնում, ուղակի կատարում է ինչ-որ մեկի դեմ, բնութագրի դեմ հարցակում. Ինչ-որ մեկի բնութագիրը, հերոսի բնութագիր, ընդիմախոսի բնութագիր, իրան ամբողջովին դարձնում է, զրոյականացնում է, իրան դարձնելով կամ զավեշտի առարկա, կամ չգիտեմ ինչի առարկա. Այս նպատակներով օրինակ ինքը աշխատացրել է Նիկոլին եւ եւս մի քանի պաչկա մինչեւ հիմա էլ աշխատացնում է ճակերտավոր լրագրողների, դուք ճակերտավոր լրագրողներ եք եղել, ճակերտավոր խմբագրեր եք եղել, որովհետեւ ձեզ օգտագործել են, որ դուք փողի դիմաց իրականացնեք ծաղրանկարային ամբողջ արշավներ։ Մերսի Կարմեն ջան, հա, իրավասությունը։ Դուք իրականացրել եք թիրախավորված character assassination։ Դա տակտիկա է PR-ի, Սմայլիկային, Սմայլիկի հետ համահունչ, Ջղայնիկի դեպքում ուղարկում ենք բանդ, Սմայլիկի դեպքում մենք զրոյականացնում ենք տվյալ հանձի բնութագիրը եւ առհասարակ իր կատարած որևէ գործ։ Ռազմիդաշտում իր տարած հաղթանակը, հաղթանակի գործում իր ունեցած հսկայական, օրինակ, բանակցային ներդրումը, իր անձը ծանրակշիռ ձևով, որ կարող է ազդեցություն ունենալ, քանի դեռ այդ անձը ողջ է, հա, ինչի՞ հիմա Անդրանիկ Փաշան թուրքերի համար միացան Սարսուրը, Գարեգին Նժդեյանը թուրքերի համար Սարսուրը, մինչև հիմա ադրբեջանցիները, որպեսի իրանց ժողովրդին ինչ-որ ձևով համոզեն, որ հայը վատն է, իրանք չեն գրում հայերը սենց արեցին, նենց արեցին, իրանք գրում են դաշնակները սենց արեցին, նենց արեցին, Սարսուրը մեջն է մնացել։ Այդ իսկ պատճառով Մանվելի անունը իրանց Սարսուր է տալիս, Բալասանյանի անունը Սարսուր է տալիս, Ռոբերտ Քոչարյանի անունը, Սերժ Սարգսյանի անունը, իրանց մոտ Սարսուր առաջացնում։ Եվ ուրեմն դու գալիս ես իշխանության, ու դու այս Սարսուր առաջացնող անուններին դու զրոյացնում ես։ Քո բանակցությունների գործընթացը դեռևս չավարտված, քո ամենազգային, ամենառանցքային խնդիրը դեռևս չլուծված, այն անհատները, որոնք մինչև հիմա հսկայական ներազդեցություն ունեն թշնամող մեզ, թշնամի համարող կողմերի վրա, դու վերցնում ես ու դու իրականացնում ես character assassination։ Դու վերցնում, ոչնչացնում ես այդ մարդու ամբողջ անցած ճանապարհը, այդ մարդու ներդրած ամբողջ ավանդը, որովհետև քո թիրախը պատմական կարծրատիպերից ազատվելն է։ Եվ այդ ամենը իհարկե գումար արժի։ Հարգելիներս, երբեմն լինում է ակուստիկայի խնդիր, եթե ձեր հեռաձայնը երկար ժամանակ ականջակալներով լսել եք երաժշտություն, մեկ ու մեջ հանել եք, դրել եք, պարզապես հիմա դուրս եկեք լայվից, վերբեռնեք հեռաձայնը, ամբողջովին անջատեք, նորից միացրեք եւ ձայնը կլսեք։ Եվ կապնելը լավ, իմոտ կապի խնդիր չկա, սովորաբար Հայաստանից է լինում, որ փորձում են ընդհատել, ընդմիջել, հուսից են, գոնե հոգեպես, այնպես կանեմ, որ այդ կապը շատ չխզվի Հայաստանում, այսքանը։ Ուրեմն, խնդրում եմ հասկանաք, որ մենք իրար հետ թշնամություն անելու խնդիր առհասարակ չունենք, սա մեկ։ Երկրորդը, խնդրում եմ հասկանաք, որ Բոլթնի գալ գնալուց հետո ներգործության է դրվել մի ամբողջ հսկայական հրեշավոր ապարատ, ինֆոպատերազմական գործիքակազմով, որի թիրախն է միաժամանակ, որ զրոյացնում են մեր հաղթանակը, դուք ձյաձերի անձերից կտրվեք, դուք դիտարկեք իրենց հաղթանակը որպես օբյեկտիվ փաստ, որ մենք 6 դարի մեջ առաջին անգամ նստայվելի նսվայո, մենք պահել ենք մեր հողը, դուք դա պահեք ձեր մտքի մի, դուք դա մտածեք, զրոյացնելով դա, իրենք նաև ցանկանում են
մեզ վրա, ինչպես ես ասում, մեկ հարվածով երկու նապաստակ, ներգործել այնպես, որպեսի մենք գնանք կամավոր զիջումների միակողմանի, ոչ փող զիջում այն համակարգով, թուրքերի համար և ադրբեջանցիների համար, որպեսի, որպես գրավ, այսպես կոչված, Թուրքիայի և Ադրբեջանի համագործակցությունը ստանալու Արևմուտքի կողմից և Իսրայելի կողմից, որպեսի թիրախավորեն Իրանը։ Մենք այն գինն ենք, որը թուրքերը պահանջել են ՆԱՏՕ-ից և ամերիկացիներից, իրենց համագործակցությունը Իրանի դեմ հարվածի դեպքում ստանալու համար։ Եվ մենք պարտավորված ենք հասկանալու, որ եթե մենք դառնանք այդ գրավը, առհասարակ ոչ միայն մենք պետությունից ենք զրկվելու, այլ սառնարան չի լցվելու։ Մենք լինելու ենք տարեգիրներ, ինչպես եղել են մեր նախնիները, մեկ դար առաջ, առանց որևէ տարբերության։ Երբևէ չմտածեք, որ դուք շատ ավելի խելացի կամ ավելի պատրաստված և ավելի գիտակ եք այս խնդիրներում, քան մեր նախնիներն էին, ում 1.5 միլիոնը զոհաբերվեց այ այդ մեծ խաղում։ Խաղը մեզանից մեծ է, խաղը վաղուց է գնում, խաղը թելադրում է իր կանոնները բոլոր կողմերի վրա, բոլոր երկրների վրա, նույն Ադրբեջանի վրա կա, նույն Թուրքիայի վրա կա, նույն Իրանի վրա կա, նույն Հայաստանի վրա, Վրաստանի վրա։ Ճնշումը իրագործվում է բոլոր այս պետությունների վրա միաժամանակ։ Այսինքն դա բարձագույն գեոքաղաքական դիվանագիտական միջազգային խաղ է, որտեղ բարև Նարինե ջան, ուժերի դեմ միշտ թույլն եմ եղա, որ այսինքն ուժեղները իրենք ունեն այդ հնարավորությունները, միջոցները, այ կոճակի պես սեղմելու այդ ճնշումները։ Ես ինչու եմ անընդհատ Իրանի մասին խոսում, ասում, որ այդ քաղաքականությունը, որ Թրամփի վարչակազմը կոչեց policy of maximum pressure, հա, մաքսիմալ ճնշումների քաղաքականություն, սանկցիաների, իսկապես աննախադեպ է։ Դոբրի վեչեր Իրան ջան, Իրա ջան, մերսի, այնքան եմ Իրան ասում, sorry, դոբրի վեչեր։ Երբեք մարդկային քաղաքակրթության պատմության մեջ չի եղել այդ աստիճան ճնշում։ Հասկանում եք, Լենինգրադի բլոկադայից ոչինչով չի տարբերվում այն, ինչ կատարվում է Իրանում և կատարվում է արդեն 2 տարի։ Ընդ որում նշեմ և հիշեցնեմ բոլորին, որ Հայաստանում Թավիշը մայիսի 2018-ին երբ որ սկսեց, սկսվել է անմիջապես Իրանի հետ կայացված 5 պետությունների միջև համաձայնեցված միջուկային կարևորագույն պատմական համաձայնագրից ԱՄՆ-ի միակողմանիորեն և հակաիրավական ձևով դուրս գալուց հետո, այսինքն ուժի է դրվել մի ամբողջ մոստր մեքենա, որը սկսելու է դիվանագիտական խաղի այլ կանոններ թելադրեն, քան ունենք մինչ այդ օրը, մինչ այդ ժամանակահատվածը։ Եվ պետք է հասկանանք, ինչ լեզվով է խոսում այս ճնշումներ իրականացնող մոնստր մեխանիզմը։ Այս Վաշինգտոնը, Վաշինգտոնը կայսերական մոնոկենտրոն աշխարհի ձգտումներ ունի, եւ նա դրա մասին չի թաքցնում, ինքը դա հայտարարում էր Պենտագոնյան ելույթներում եւ ոչ Ռուսաստանի Դաշնությունը չունի նույն հավասարազոր ուժը եւ հնարավորությունները, ինչպես Ամերիկայի Միացյալ Նահանգները, շատ ավելի քիչ ռեսուրսներ ունեն եւ գտնվում են երկրորդական, երրորդական դիրքում, եւ առհասարակ դա է պատճառը, որ Ռուսաստանի Դաշնություն, Չինաստան, Հնդկաստան, Բրազիլիա, Հարավային Աֆրիկա փորձում էին ինչ-որ ձևով ստեղծել նոր հակակշիռ այն տիրանական ձևով գործող միջազգային ֆինանսական ինստիտուտների, տրանսնացիոնալ կորպորացիաների համակարգին, որ ամբողջովին թելադրվում է մեկ Վաշինգտոնի կողմից, Վաշինգտոնի երազանք, որ բոլորս հպատակ լինենք այ այդ համակարգին։ Հիմա Վաշինգտոնում տարածաշրջանում պետք է հասկացած լինենք, չէ՞, մինչև հիմա մեր տարածաշրջանում, որ մեզ դիտարկում է այդ նույն Պենտագոն, այդ նույն կայսերական ծրագրերի շրջանակներում, The American Century so-called, մեզ համարում է մեծ մերձավոր արևելքի տարածաշրջան, այսինքն իրենք բնութագրային առումով այդ ճնշումները, որ կցանկանան իրագործել մեր վրա, բնույթով չեն տարբերվում առհասարակ այն նույն ճնշումներից, որոնք իրագործում են սիրիացիների վրա, լիբանանցիների վրա, նույն թուրքերի վրա, եթե պետք լինի, հա, այնտեղ էլ են պուչ կազմակերպում, ուզում եմ ստեղ պուչ անեմ, կարամ ստեղ եմ անում, այնտեղ եմ ուզում, այնտեղ եմ անում,
հարցն է, որ մենք բոլորս բոլոր այս պետությունները, այսինքն ինչ ձևով են ռեակցիա տալիս այդ ճնշմանը։ Մենք ինչ ձևով ենք պահում մեր ինֆորմացիոն անվտանգության առաջնագիծը, մեր առողջապահական անվտանգության առաջնագիծը, մեր ռազմական անվտանգության առաջնագիծը։ Եվ իսկապես գալիս ենք այդ հանգույցին, որ մեր բրկությունը մեր միասնական ուժի մեջ է։ Այսինքն, երբ որ դու տալիս ես ադպոր այսպես կոչված, ինչպես որ Բաշար Ասադը տվեց, ինչպես որ Իրանն է տալիս, դու ունես գոյատևելու շանսեր, ավելի բարձր տոկոսայնություն, քան երբ որ դու հանձնվում ես, ինչպես հանձնվեց Իրաքը։ Իրաքը մաղ է ահաբեկչական գործողությունների, մաղ է եւ ամբողջովին բսկտված է։ Նրանք, ովքեր ցույց են տվել դիմադրություն, բոլոր առումներով ներդրել են իրենց ներուժը դիմադրողականության եւ միասնականության մեջ, իրենց մոտ ստացվել է առնվազն այդ խաղի սեղանի մոտից հեռանալ ավելի մեծ կտորով։ Եթե դու կամավոր գալիս ես եւ դնում ես քո հողակտորը, քո ազգաբնակչությունը, դնում ես այդ սեղանին որպես նվեր կամ նույնիսկ որպես գրավ, բնական է, որ դու չունես այդքան ֆիշկաներ, որ դու կարողանաս այդ դրածդ գրավը հետ ստանալ մեծ շահույթով, դու կորցնելու ես այդ խաղում, որի կանոնները դու չես թելադրում։ Այս է պայմանները, որ ստիպել են, որ Իրանը անցնի նման դիմադրության։ Եվ ուրեմն մեզ թելադրվում է այս խաղը ինչպիսի ենթատեքստով։ Տարածքային զիջում միակողմանի, այսպես կոչված համակեցություն թուրքերի հետ Արցախում, բնականաբար Արցախում դա չի կանգնի, որտեղ մեր թշնամին ինքը չի թաքցնում, Ալիևը չի թաքցնում, որ Արցախից հետո Զանգեզուրն է, Սևանն է, Երևանն է, թուրքը չի թաքցնում, որ Նախիջևանն է իր թիրախը։ Իրենք առհասարակ իրենց գեոքաղաքական տեսլականներում այս երկու երկրներն էլ Հայաստանը տեսնում են որպես իրենց թուրքական ինչ-որ վիլայետ, որոնք իրենք ախպերավարի իրար մեջ կիսվել են մեզ բնաջնջելուց հետո։ Եվ սա էլ նոր ծրագիր չի, ես նորություն չեմ ասում, սա է իրենց գործունեության օրինաչափությունը։ Իրենք այդ խաղում գոյատևելու համար այդպես են դասավորել իրենց ստավկաները։ Այդպիսին է խաղի բնույթը։ Մենք չենք կարող ասենք, չէ, ես թավիշ եմ, ես ժողովրդավարությունը տեսնում եմ վարդագույն ակնոցներով, խաղասեր են թուրքերը, կիրթ եւ գրագետ են թուրքերը, այն տղարհասարակ բռնապետություն չկա, բռնապետները մեր երկրում են, թալանչիները մեր երկրում են, պատերազմը հաղթել են մեր երկրում, բայց իրանք հաղթող չեն, իրանք իրականում զառազային վատ մարդիկ են, ինչի են հաղթել։ Այդ փամփուշտները եւ զենքերը, որով կրակել են Թուրքի վրա եւ հաղթել են երկու պատրիոտիզմ, դրանք ապօրինաբար ձեռքբերված զենքեր են, ուրեմն մենք պետք է հարցականի տակ դնենք ամբողջ հաղթանակը, այսինքն դու վերցնում ես քո ամբողջ պոտենցիալը ու դու կամավոր դնում ես որպես գրավ, գրավել չէ, դու նվեր ես տալիս տվյալ դեպքում։ Այդ մեծ ուժին մտածելով, որ աղվեսը այդ մի ձախդ կվերցնի, կտանի, այն մնացած երկուսի հետևից չի գա, վերջում է քո հետևից չի գա։ Ինչքան ճիշտ բաներ էր ասում եւ գրում Հովհաննես Թումանյանը։ Այդպիսին է խաղը։ Եվ որպեսզի այս խաղը իրագործվի, ես հատուկ լայվեր եմ ունեցել, որտեղ ներկայացրել եմ Պենտագոնի, ՊԴՊ-ի համար աշխատող լոբիստական կարևորագույն կառույցների, որտեղ աշխատում են այդ կառույցներում նախկինում աշխատած գործակալներ, նաեւ հետախուզության ծառայություններում, որոնք ինչ կարելի ասել մեթոդը образующие лица, կարելի ասել մոխրագույն կարդինալներ են, իրենցից ոմանք Հայաստանում աշխատած ամերիկյան ինչ-որ տեն զարգացման ծրագրերի շրջանակներում, որոնք լուսաբանել էին Բոլթոնի գնալուց հետո, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները չպետք է առհասարակ հետ պահի որևէ միջոցներ, որ կարող են տալ, որպեսզի Հայաստանին բերեն ինֆորմացիոն քաղաքական մտածելակերպի ամերիկյան դաշտ, որի պրեֆտը մենք կրեմլյան ազդեցության տակ ենք, ինչ այդպես չի, մենք ունենք ազգային մտածելակերպ, չէ՞, իրանք մեզ կարծրատիպերից պետք է ազատեն, իրանք այդպես են Ray Salvatore Jennings Իրանունը Carnegie Endowment-ի համար էր գրել, Հայաստանում ենք աշխատել։ Моя связь прекрасно работает, Эрехек ջան. Если связь у вас ужасная, может это из-за Армении, или у вас дома очень много лиц, сидящих на интернете. Խնդրում եմ այս տեխնիկական հարցերը նայեք։ Իմ մոտ երբ որ կապը վատ է լինում, ես անպայման ասում եմ, անպայման նշում եմ։
Okay, իմոց շատ լավ հրիպսի մեջ են։ Ուրեմն, այս խաղի կանոններից ելնելով, այդ խորհրդատուները ներկայացրել են, որ հսկայական գումարներ են տրամադրվելու Թավշյա իշխանություններին, որպեսզի իրենք իրագործեն այս պրոցեսը, որը կոչվում է ազատվում ենք պատմական կարծրատիպերից։ Եվ պատմական կարծրատիպերից ազատվելու ձևը պետք է լինի ցանկացած գնի դիմաց, այսինքն իրենք մեր ժողովրդավարության մասին չեն մտածում։ Մենք ունենք սորոսական կանտորաների իրավապաշտպանների ամբողջ վաշտեր, որոնք, եթե հանկարծ Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչյանի օրոք նման ձևով, նման օրենսդրություն ընդունվեր ազգային ժողովում, ոնց որ եղել է հիմա, իրանք հիմա բազմահազարանոց ցույցեր կազմակերպած կլինեին հրապարակում։ Բայց իրանք դա չեն անում, որտեղ վճարված են, որպեսի դա չանեն, առավելը ասեմ, իրենք վճարվել են, որպեսի այդ օրենքը անցնի նման խայտառակ ձևով և դառնա մեր կյանքի թելադրանքը, արհեստական ձևով։ Հասկանում եք, այսինքն որտեղից սկսեցինք, գումարներ, որոնք տրամադրվում են, որպեսի ֆեյքերի ֆաբրիկաներ աշխատեն, թիրախավորեն ընդդիմախոսների, մենք եկանք հասանք մի ավելի հսկայական գումարի առջև կանգնեցինք, որը հատկապես աշտոտան Վարդսյանի կակ վիբրի պրաշլի, ուրեմն խնդրում եմ, ես երևի դուք առաջին անգամ եք ինձ լսում կամ բան, ես որոշակի թեմաների շուրջ եմ խոսում, թեմայից դուրս խնդրում եմ հարցեր չգրեք, ես հարց ու պատասխան չեմ անում, իմ լայվը բլոգերական, եկեք ընդեղ կայֆավատ լինենք, իրար հարցեր տանք, ես լավն եմ, պուպուշեմ, սաղից սիրում եմ, սաղին սիրում, տենց բաներ չունեմ ես, ձեր ինտերնետը օգտագործեք, Google-ով բացեք, տեսեք Արցախում ինչ կա, եթե ինֆորմացիա ունեք, գրեք էստեղ, օքեյ, ես չեմ կարա այդ հարցին պատասխանեմ, ու խնդրում եմ նաև լսարանին չշեղել, որտեղ ես շատ կարևոր է ինչ որ ասում եմ, ուրեմն այս ձևով, իրանք ես գումարը ամբողջովին ներդրել են, որպեսի սորսական մեխանիզմներով որոշակի նոր արհեստականորեն ստեղծված հասարակարգ սարքեն Հայաստանում, այնպես, որ այդ թուրքերին մեզ նվիրելը դառնա հնարավոր։ Մինչև հիմա դրա դեմ մենք կարողանում ենք ազգային մտածելակերպով, ընդդիմադիր դաշտով, տարբեր կարգախոսներով, հանդես եկող ընդդիմախոսներով կարողանում ենք լուսաբանումներ ապահովել շատ մեծ թվով մեր հայրենակիցների համար, դրսում ապրող թե ներսում, բացատրելով, թե ինչպիսին է այս խաղը, որ այս խաղը առհասարակ ոչ Լևոնի մասին է, ոչ Ռոբի մասին է, ոչ Սերժի մասին է, ոչ առավել ևս Նիկոլի մասին չի, Նիկոլը գործիքը, դե համար ես չեմ կարող իրեն վարչապետ անվանել, ինքը շատ հանգիստ իրականացնում է այն, ինչ իրեն պատվիրում են իր դրսի տերերը։ Օքեյ, սպասիբա Արմեն ջան, բայց ես տենց հարց ու պատասխան չեմ անում, ես խոսում եմ որոշակի թեմայի մասին, ինձ շեղում, այն որ դուք ասում եք Արցախից ինչ կա, ես չգիտեմ Արցախից ինչ կա, ես մինչև լայվը փորձել եմ մարդկանց հետ կապնվել, բոլորը սպասողական վիճակի մեջ են, ընտրություններում շատ մեծ թվով մարդիկ են մասնակցել, արդեն կարծեմ ժամը 2-ի դրությամբ ցերեկվա, ընտրողների պահանջված քանակի, որպեսի ընտրությունը լեգիտիմ ճանաչվի, արդեն 48%-ը մասնակցություն էր ցուցաբերել, դա հրաշալի ցուցանիշ է, այնպես որ եկեք սպասենք, թող հաշվեն առանց պանիկայի, մենք լսենք, հասկանանք ինչ է կատարվում, որովհետև այն ինչ որ ես պատմում եմ սորսական օրակարգի մասին, փորձելու են իրականացնել այդ նույն Արցախում, անկախ նրանից, թե ինչպիսին կլինի այս ընտրության արդյունքը։ Մենք գալու ենք հասնենք այդ կետին։ Ընդ որում տեսեք, Նիկոլի որբերը հիմա նիստ են անում, իմեջում հանգստությունը։ Խնդրում եմ, դա ֆիքսեք։ Հա, ընտրություններ է եղան Արցախում, ազգային ժողովը ապօրինաբար հավաքվել է ինչ-որ օրենքը անցկացնում, սորսական, ու իմեջում հանգիստը։ Խնդրում եմ, սա ֆիքսեք։ Ուրեմն, սորսական ծրագիրը ենթադրում է, ոչ միայն, որ մենք պատրաստ լինենք հանձնվելու, այսպես ասած, այլ իրենք պատրաստ են ցանկացած իրավիճակում, ցանկացած, այսինքն այդ որ գրում եք համաճարակը կազմակերպված էր գլոբալ, մեզ սախիս չիպավորեն, ես կոն, you cannot be serious, ես ով ազանգում, այսպես չի,
նման սիտուացիաները ցանկացած ինչ որ իրադարձություն, հասկանում եք, չկուն այս մոնստրը, ինքը կօգտագործի իր շահի համար, եւ ես ուզում եմ մենք էլ այդ մտածելակերպը ունենանք, ցանկացած սիտուացիա, ցանկացած իրադարձային փոփոխություն, տարածաշրջանում, հարևան երկրում, մի քիչ հյուսիսում, մի քիչ հարավում, մենք կարողանանք չկուն ձևով օգտագործել իր շահ մեզ, այդպիսին է կյանքի բնույթը, հո մենք մոնոտոն, սենց ռոբոտական, ինչ որ տենց բանում չենք ապրում, չէ՞, ռոբոտիկ աշխարհ չի, չէ՞ սա, ամեն տեսակ զարգացումներ միշտ լինում է։ Ու մենք չպետք է անակնկալի գանք, ասենք, վայ համաճարակ, վայ պատերազմ, վայ չգիտեմ, վայ, էս խի եղավ, էս պա, վայ, խի էս ինչը փլուզվեց բան, որովհետև այդպիսին է աշխարհի պատմությունը։ Այդ երբ է տենց բան չի եղել աշխարհում։ Դուք իդեսը կարդացեք, հին Աթենքում եղել է պանդեմիա, որտեղ իրենք վախեցել են պանդեմիայի մասշտաբը այնպիսին է, որ իրենք դեմոկրատիան կորցնելու են, որովհետև էսա սոցիալական բուն տալինելու, ու ոնց անեն, որ հիգիենայի կանոններ պահպանեն, եւ այլն եւ այլն։ Նորություն չի, հանգիստ արեք։ Okay? Սորսականները օգտագործում են ցանկացած այս իրավիճակը, ճկունությամբ նաև, որովհետև ունեն այդ ճկունությունը ֆինանսավորող գումարներ, հսկայական գումարներ։ Այդ պարգևավճարների խաղը, այդ դրսից եկած ֆինանսների խաղը, որի մասին մենք կարդում ենք Վաշինգտոնյան լոբիստների թվիտերում, այնտեղ որ ներկայացվում է, որ մենք մինչև քո հեղափոխությունը իրականացնելը 14 միլիոն ենք տվել, հետո քեզ բերեցինք իշխանության, եւս 14-ը տվեցինք, բայց քան փող տվել ենք, բա ինչի՞ չես հլը Արցախի հարցում, այսինչ այնինչ բանը անում։ Չգիտես ինչի Թավիշը եկավ սոցիալ-տնտեսական օրակարգի խնդիրներ լուծելու այսպես նկարտումներով, է, կախարդական փայտիկ, թրիչկային աճ, բոլորը տապրելու եք, չգիտեմ, այնտեղ թոշակառուների թոշակները 60% աճ են ապրելու 2019 թվականի հունվարից, այս բոլորը ստերը Նիկոլն է պատմել։ Միտեղ կես դրույքով աշխատող ուսուցիչներին պատոկներով գործից հանում ենք, մի քանի ամբողջ դրույքով աշխատողների աշխատավարձը 10% բարձրացնում ենք, ասում ենք եսիմինչ, ամբողջ ազգային ժողովին ապօրինաբար տալիս ենք պարգևավճարներ, ընդ որում եթե ես լինեի ընդդիմադիր ազգային ժողովի падգամավոր, այդ բոլոր պարգևավճարներից այս բոլոր ամիսների ընթացքում հրաժարված կլինեի, որովհետև դա հանցակցություն է ներկայիս հանցավոր պոպուլիստական իշխանության հետ։ Պետք է այդ գումարները տրամադրեք բժիշկներին եւ այլն եւ այլն, ինչ որ ձեր կոմֆորտ կա ձեր լրության մեջ։ Այսօրվա ձեր այսպես բացակայությունն է պարլամենտում, ինչ որ կոմֆորտի էլեմենտ կա դրա մեջ, ու սիրուն չի, երբ որ ընդդիմությունը կոմֆորտի մեջ է։ Այդքան էլ մենք չենք կարող ձեզ կարդալ որպես ընդդիմություն։ Հա, ուրեմն տեսեք, միևնույն ժամանակ, որ սկսվում են արդեն ընտրությունները Արցախում, Վիտալի Բալասանյան, նույնիսկ իրանց մասի Սմայլյանը այնենց լոբշի մեջ է, ինքը չի գալիս քաղաքական բանավեճի մնացած տեխնացուների հետ, ես նման բան ոչ մի արևմտյան երկրում չեմ տեսել, որտեվ մասի Սմայլյանը եւ իր շուրջ ռամաշկայի պես իրան սիրող չսիրող հավաքված սորսականները առավոտի ծիրիկուն արևմտյան արժեքներից են, չէ՞ խոսում։ Արսենչիկի իմ իմացած քյորփա վախտվանից, Արսենչիկ ջան, դուք ասում եք սորսներով բանով դուք ավելի լավ եք ժողովրդավարությունից հասկանում, քան Աննան, որ ապրում է Աֆինայում ու հասկանում է ինչ բանա դեմոկրատիա, պոհի գենիտիս տին Աֆինը։ Հա՞։ Էդ ոնց է, որ ես բոլոր արևմտյան երկրներում չեմ տեսնում որևէ տեխնացու, որը հրաժարվում է գնալ քաղաքական դեբատի։ Էդ ձեր մասի Սմայլյանը ինչ որ տենց բան ռամաշկա, ինչ որ թույն ռամաշկա է, չի յերիցուկա ինքը, չէ՞։ Ոնց երիցուկի ռոժ ունի։ Այդ ինչի՞ չի գնացել։ Հա՞։ Որովհետև ուրիշ է ծրագիրը, չէ՞, որտեվ այ այդ նույն գումարները, որոնցից տրամադրվել է, որ ես լռեմ Նարեկ Սամսոնյանը, լռի Մալյանը, լռի Արթուրը Դանիելյան, Ազատը, չգիտեմ, Կոնստանտինը, այնտեղ իրանց բռնեք մեքենաներից, քշեք, ասֆալտի վրա փռեք, ամեն մեկի վրա 4 հոգի բաց թողեք, ասեք իրանք ապօրինի զենքեր ունեն, իրանք թմրանյութ ունեն, եսիմ ինչ ունեն, ես ինչ ունեն, այն ինչ ունեն, այդ սաղ փողա, չէ՞։ Սաղ փողա։ Ես տեսա անդիմության լայվը, ես հիմա դրանք անդրադառնամ։ Կատարվում է այս շոուն, որովհետև իրենք ընտրություն չեն էլ ուզում։ Իրենք Հայաստանի ներսում եւս չեն ուզում համաճարակի համավարակի պայմաններում քաղաքացու առողջապահական անվտանգությունից բխող միջոցառումների այնպիսի նախաձեռնություն, որը չի թույլատրում այդ նույն քաղաքացու հիմնարար իրավունքներից զրկելը պատճառաբանելով համաճարակը։ Դա է արևմտյան ժողովրդավարությունը, չէ՞։ Ընդհակառակը իրենք օգտագործում են պատսիբյա այս իրավիճակը,
որպեսի գնամ բռնապետական ճանապարով, ընդ որում այն դեպքում, երբ որ ամբողջ իսկապես միջազգային քախանրույթը, դանչիկ դուպոյ, հասկանում ես, որ դու դուպոյ չլնես, դու կհասկանաս, որ բոլոր հանրային խոսնակները Անգլիայից, Մեծ Բրիտանիայից սկսած, Գերմանիա, Ֆրանսիա, մեր ամեն երկրներում կա դեմոսյան ինտելիգենտների, ինտելիգենցիայի մի շերտ, որը երբեք ոչ մի կուսակցության չի պատկանում, այստեղ օրինակ մենք ունենք հրաշալի կարկառու երգիչներ, կոմպոզիտորներ, իրանք այդպես բան չեն, ինչ են ասում, այդ անտերստվեր, ինչ էր այդ անմխիթարի աղբոր նման եզու հայվաններ չկան, որ գնան կախվեն կուսակցությունների այն բաներից, որպեսզի ինքնահաստատվեն։ Ամբողջ ինտելեկտուալ խավի ներկայացուցիչներ պարբերաբար հանդես են գալիս հանրային հայտարարություններով, ելույթներով, հոդվածներով, որտեղ իրենք նշում են, որ չի կարելի առողջապահական անվտանգության այսպես համակեցության պայմաններում, երբ որ մեկս մյուսից պետք է սատարենք, միացյալ լինենք, օգտագործել այս առիթը այս կամ այն քաղաքական ուժի համար դիվիդենդ հավաքելու համար եւ ստեղծելու դրակոնյան այնպիսի օրենքներ, որոնք տանում են տոտալիտարիզմի, որի մասին միջանցքում առանց դիմակ հակնելու, առանց ձեռնոցներ հակնելու, առանց հիգիենայի կանոններ հարգելու բարբաջում է մի հատ իմքայլական լապոտ, մի հատ մանկապարտեզից դուրս ընկած, մի հատ հայվանչիկ, կողքրը տաթուշիկներ հայրապետյան կանգնած, ռազմորկեքի էր մտել այդ աղջիկը տղեկի հետ, ԼՀԿ-ի ներկայացուցիչներից մեկի կամ երկուսի հետ, առանց դիմակների, ասում էր ինչի՞ եք ասում, որ այս օրենքը տոտալիտարիզմի է տանում։ Բալիկ ջան, դու որ մանկապարտեզից դուրս գաս, գնաս դպրոցն էլ ավարտես, հետո բուն էլ ավարտես, հետո գնաս ստաժերովկայի, հետո կյանք ապրես, հետո տունտեղ սարքես, ինչ որ բիզնես ունենաս, ինչ որ հարկեր վճարես, ինչ որ բանակում ծառայես, վերջացնես եւ այլն եւ այլն, դու կհասկանաս, թե ինչ բանա տոտալիտարիզմը։ Դու կհասկանաս, որ ձեր օրենքի մեկ հոդվածը, երբ որ գումարում ես մյուս հոդվածին, դու ստանում ես տոտալիտարիզմ։ Ինչ ես եզու հայվանի տեղ դնում։ Հիմա խաղը ինչպես է դասավորվում ուրեմն։ Խառնաղջություն Արցախում, խառնաղջություն Հայաստանում։ Այս օրենքը պետք է անցկացվեր այսօր, հա՞, մարդկային, մարդու ամենահիմնարար անձնական տերիտորիային պատկանող ինչ կոմպլեքս, չէ՞, միջոցառումների, որը ամբողջովին կարող է միջամտության ենթարկվել իշխանական վարչակազմի կողմից, որը իր կաբլուկի տակ ամցրել ոստիկանությունը եւ ԱԱԾ-ն, սորի պատկաբլուշնիկ եք դուք ԱԱԾ-ը եւ ոստիկանությունը, եթե հիմա ինձ նայում եք, ամոթ ձեզ, հազար ամոթ ձեզ։ Ի նախապատրաստություն այն ամենին, ինչի համար իրանք գումարը ստացել են, այսինքն այս սցենարը ըստ որի մեզ տանեն քաղաքացիական բախումների։ Այն պայմաններում, երբ որ Թուրքիայում եւ Ադրբեջանում միաժամանակ վարվում են դեպի պատերազմ տանող, դեպի Իրանի դեմ պատերազմ տարվող որոշակի գործողություններ։ Այսինքն, պարարտող են պատրաստում դրսի հարձակման համար կամ ներսում այնպիսի իրավիճակի զարգացման համար, որպեսզի ռուսական ռազմաբազայի խնդիրը դրվի, որպեսզի ասվի, որ Արցախում Ռուսաստանի Դաշնությունը իրականացնում է այս կամ այն քաղաքականությունը, որը շատ նման է Ցխինվալի հետ կամ Ղրիմի հետ կամ Աբխազիայի հետ, երբ որ հայկական արցախյան հիմնախնդիրը մնացած էթնիկ կոնֆլիկտներից միջազգային իրավագիտական բանակցային գործընթացներում դիտարկվում է որպես եզակի առանձնահատուկ բացառիկ աննախադեպ որակի քեյս, ոչ թե Նիկոլն աննախադեպ, այլ արցախյան հիմնախնդիրը, որովհետև Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի վարած քաղաքականության, արտաքին քաղաքականության, բանակցային քաղաքականության շնորհիվ աշխարը հասկացել էր, եւ նաեւ հայ դատի եւ նաեւ հոյդայի մասնակցության շնորհիվ աշխարը հասկացել էր, որ սա էթնորացիստական ագրեսիայի հետևանք որպես առաջացած կոնֆլիկտ է, այն անարդարության, երկար տևած անարդարության հետևանքով, որի պայմաններում Արցախը պարզապես նվիրվել էր Ադրբեջանին, որ իր կազմում լինի որպես ինքնավար մարզ, անտեսելով այն ամբողջ ճիշտ օրենսդրական գործընթացը, որի արդյունքում Արցախը կարողացել էր հայտարարվել, ինքնահռչակվել որպես անկախ հանրապետություն ԽՍՀՄ-ի փլուզման ընթացքում այդ տարիներին, չէ՞։ Մեր կոնֆլիկտը դիտարկվել է այլ կերպ, որ ունենք Նախիջևանի դեպքը, որտեղ ամբողջովին միաձուլվել է
հասարակությունը ամբողջովին սպիտակ ջարդը իրականացվել է, հայի ոտք այնտեղ չի մնացել, հա, եւ դրան վերջին, այսպես ասեմ, ինչ են ասում, դագաղի վերջին մեխը եղավ ջուղայի խաչքարերի քայքայումը քարուքան դանելա ադրբեջանական իշխանությունների կողմից, խնդիր, որը Նիկոլի Թայֆեն երբեք չի բարձրացրել բանակցությունների իր վարած բանակցությունների շրջանում։ Հիմա իրանք պատրաստում են այդ հողը, որով իրանք իբր թե մեզ երկրի ներսից սորոսականներով կալցոյի մեջ են գցելու։ Ռուսաստանը եւ Հայաստանը անհամեմատելի են այս կոնտեքստում։ Ռուսաստանի Դաշնությունը տակտիկական գեոքաղաքական որոշակի ռազմավարություն ունի մշակված, որի ուղղությամբ աշխատել է երկար տարիներ, կարողանալով տնտեսական հսկայական մեծ խթաններ ստեղծել այնպես, որ հիմա ինքը առաջին անգամ 30 տարիների ընթացքում, ես դրա մասին լայվ ունեմ հուսամ տեսել եք, կարողացել է նավթի շուկայում ստեղծել այնպիսի խաղ, որտեղ Ամերիկայի Միացյալ Նահանգները դուրս են գալիս բավականին տանուլ տված վիճակում։ Սա երբեք չի եղել առաջ։ Այս 30 տարի ընթացքում տենց բան չի եղել։ Հայաստանը չի կարող նույնիսկ համեմատվել այդ գործընթացի հետ։ Կարող էր, եթե իշխանության մնացած լինեին, ոչ թե այդ մարտիկ, այլ այդ ռազմավարությունը, որը մշակվել էր, եթե շարունակեին կադրազմավարության տրամաբանության շրջանակներում, մենք կարողանայինք հրաշալի հնարավորություններ քաղել ներկայիս աշխարհակաղակական իրադարձությունների հենքում։ Մենք կարողանայինք դա անել, դա հնարավոր էր։ Եվ որպեսի կարողանանք դա իրականացնել, բավականին կարևոր գործիչներ Հայաստանից չեն փախել։ Իրանք մնացել են Հայաստանում, մենք Խախլանդիա չենք դարձել, մեզ չեն ջարդել, մենք չունենք երկրից փախած լիդերներ, բոլորը Հայաստանում են, բոլոր նախկին վարչապետներ, նախագահ, բոլորը Հայաստանում են։ Մենք կապված ենք մեկս մյուսիս հետ Արցախի գծով։ Բոլորս իրար հետ կապված ենք Արցախի հարցով։ Արցախյան հիմնախնդրի լուծումն է, Արցախի հիմնախնդրի լուծման տարբերակներն են, որ մեզ միացնում կամ մեզ զատում են։ Եվ քանի որ իրենք իշխանության գալու առաջին իսկ օրերից անընդհատ հետամուտ էին լինում իրանց էйֆորիկ, մենք չգիտենք ով սկսեց պատերազմը, մեր զինվորների վախվորած աչքերը նույնն էին, ոնց որ թուրք զինվորի վախվորած աչքը, չգիտեմ, փամփուշների զարդեր, ես ամեն ինչը գիտեք, նորից չկրկնեմ։ Այս ամեն ինչը առհասարակ պատահականություն չի, սրանք հայտարություններ չեն եղել Թավշի կողմից, որ բխում են իրենց ամբորձությունից։ Սա ռազմավարական վեկտորի փոփոխություն է, թելադրված բավականին էйֆորիայի եւ հիպնոսի տակ գտնվող մի հասարակության, որը նման է գոլջերում կամած-կամած եփող գորտի։ Եվ երբ որ սկսեցինք խոսել, ես Արցախյան հիմնախնդիրն է եղել հիմնականում այն մեծ մոտիվացիան, որի հիմա վրա ես որոշել եմ լայվ անել, որոշներն էլ եւս։ Այդ քաղաքական եւ ռազմական գործիչները, ովքեր Հայաստանը չեն լքում, ասում են, ես բանտել կնստեմ, то չգիտեմ, քեզ պետք է ինձ գնդակա արես, արի գնդակա, ինչ ուզում ես արա։ Բայց Արցախի հանձնելը կամ թրկացումը только через мой труп. Դիակս ես ուզում։ Արի դիակս կեր իսկականից, բայց ես չեմ թողնի, որ դու այս հողը հանձնես, քանի ես կամ ես շնչում եմ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Հույների ասած տելոս կե Պավլա, վերջակետ, հա? Ու վսյո։ Ու վսյո, էսա։ Նիկոլը վեկտորը վերցնում էր ու փոխում էր այս կողմ։ Փոխում է դեպի արևմուտք, դեպի Թուրքիա, դեպի Իսրայել, դեպի Ադրբեջան։ Իրանի հետ սահմանափակ ենք ասում այն սկզբում իշխանության էին եկել։ Փաշոյանը Civilnet-ից խոսում էր, որ մենք ունենալու ենք թուրքերի ադրբեջանցիների հրաշալի հարաբերություններ, իրենց նավթատարները սկսելու են մեզ տանել դեպի Մարս մոլորակ, դեպի Լուսին, մեզ պետք չի Սփյուռքը, մեզ պետք չի Արցախը, ովքեր են դրանք, Սփյուռքը երբեք չի օգնել, Արցախին ոչ մի բան ա եղել, մնում ա Փաշոյանը ու մեկ էլ դասալիկ Նիկոլը, իրանք մեզ պետք ա փրկեն նավթատարներով ու գազատարներով, որտեղից տրուբիչկայով գրզոն այսպես լևի մտած նավթա քաշում, այդ իրա կյանքի փայ կոկայինն է, ինքը տենց ա кайֆ ստանում հայ ծախում, հա, ու մի հատ տրուբիչկա ձողիկի դիմաց հայա ծախում գրզոն, հա, պոակների ֆեյքերին պահել ես գրզոդյան, որ գանի մեջում ինձ պարկելա փակեն, Նիկոլին է սոքնում։
Այդ տրուբեչկի դիմաց դու ինձ ես ծախում, ես մշեցի եմ, արա, ով է ինձ ծախել, որ դու պետք է ծախես, ես քեզ կծախեմ։ Իմ հողը իմն է, իմ երկիրը իմն է։ Այս խաղը որպեսի խաղան, հսկայական գումարներ ներդրել են, հիմա խառնում են Արցախը ներսում, կտեսնեք, մայլանականները այսօր են խախտումներ են իրականացնում։ Ինչ որ հեղափոխական փողոցային քուչի տղա, քուչի լակոտ է մեդան ընկե, քուչի լակոտ։ Քուչի լակոտին աջակցում են ահաբեկիչներ, նախկինում դատապարտված, որոնց իր արցախցի զինակիցները մեծահոգաբար ողջ են թողել, ովքեր գնում են տարբեր ընտրատարածքներ, ընտրության եկող քաղաքացիներին, ասում են, ինչի եք գնում, այս ընտրությունները սաղ կորումպացված են, սաղ սուտ է, սաղ խաբված է, Արսենչի Քխարացյան Սիվիլնետի սոխակն է դարձել քանի օրա։ Ինչքանով որ բլոկի են ենթարկում իմ լայվերը, այնքանով Սիվիլնետը ավելի լայն է ոտերը բացում Արսեն Քխարացյանի մուտքի դիմաց։ Ասում եմ, մտի ինչ ուզում ես արա, մտնում кайֆ է ստանում Արսենչիկը։ Ասելով որ հնարավոր չի Արցախում լինեն արդար ընտրություններ։ Այդ քո երկիրը, որը քո կինն է, որպես դիվանագետ ներկայացնում Ամերիկայի Միացյալ Նահանգները, կամ են Քրչու Փալասնոց Թիֆլիսը, որտեղ դու ես ապրում։ Անդեղ արդար ընտրություններ եղել է, բացարձակ արդար ընտրություններ։ Քո Նիկոլի ընտրությունը արդար է։ Քո ուրիշ երկրի դիվանագիտական անձնագիր ունենալով հանդերձ Նիկոլին խորհրդատու աշխատելը, խորհուրդ տալը որպեսի Խաչատուրովը Հապկից Բերման ենթարկվի Հայաստան ոչ թե որպես վկայել մեղադրյալ։ Այդ արդար է։ Եվ որ քո երկիրը, որը դու շատ ես սիրում, գեներալ Սուլեյմանի է սպանում, այդ արդար է։ Ով է ասել, որ արդարությունը միակողմանի ճանապարհ է։ Եվ որ այնտեղ երթևեկության կանոններն ու նշանները մնակ ամերիկացիներն են դնում։ Այդ ո՞վ է քեզ ասել։ Ցերուի լոկշությունն է տվել ողնաշարիտ, հա՞։ Թե ուրիշ լոկշություն, թե վախում ես։ Ո՞տեվ ցերուի ասածները որ չես անում, այդ նույն ոտով քացով խփում է ողնաշարիտ, կիսվում ես մեջտեղից, չէ՞։ Ո՞տեվ դուք սաղը օգտագործման ժամանակ ունեք, չէ՞։ Expiry date. You have to deliver the job. Ձեզ դրել են, որ դուք այդ գործը անեք, չէ՞։ Արցախում սաղ խառնեք իրար, չէ՞։ Դաչիկը Յուաննիսյան, այդ 300 հոգանոց կրուժոկով, որ Թիֆլիս էր բերել, հիմա Արցախ է մցրել։ Որտեղից այդ փողը ձեզ։ Ախ, դուք դիտորդներ եք անկախ, ուզում եք արդար ընտրություններ Արցախի համար։ Արցախցին չի հասկանում ինչ բան է արդարությունը կամ արդար ընտրությունը։ Թուրքի մաման լացացրած Արցախցին սպասում է երբեք բանակում չծառայեց Արսենչիկից Թիֆլիսից, Արսենչիկին Թիֆլիսից, հատու գրեյսով, զապով ոտերով քյոսա հայվան անասուն ինչ-որ դանչիկի, պլանքյաշների մի ամբողջ շտաբով, օփյում ծխողներով, կապտամազիկներով, չգիտեմ, խելքից պակասներով, որ դու գաք թուրք սատկծրած Արցախցում բացատրեք ինչ բանը արդարությունը։ Ես որն է Արցախցու արդարությունը, որ քեզ համբերում, հա, հետո քացով խփում ա չանի տնած, որը չես հելնում տեղիցդ։ Աստվածային արդարությունը սիրում Արցախցին, ինքը տենց մաքսիմներ ունի, Գանձասարի դուխից այ ոգուց բխող, այ տենց մաքսիմներ ունի։ Մի հատ դիմացավ, երկու դիմացավ, հայ դստուց։ Ու դա է, որ Արցախցին պահելը, այ այդ հետաքրքիր քրիստոնեական սկզբունքը։ Երեկվա լայվում էլ ինձ ասում եք, ինչ եք սրանց սենց պատասխանում ես կոմենքում, մի հատ հետաքրքիր ռուս գործընկեր ունեմ, այս հատուկ Շանթ Հարությունյանի համար, ես որպես գրուի կապիտան, չէ, մայոր էր ինձ ասել, կամ, հա, Շանթ Հարությունյանը ասել է, որ ես գրուի մայոր եմ, առանց պագոնների եմ մտնում լայվ, այտենց գրուշնիկ առանց պագոններից անոդ ռուս ունեմ, որը նաև հոգևոր սեմինարիայում է սովորել, ես բաբշի լիք ռուս ընկերներ ունեմ, պատկերացնում ես, մեկը մեկից խելացի, մեկը մեկից խելացի։ Ինքը մի հատ պովեստ ինձ մի անգամ պատմեց հետաքրքիր։ Ինքը ասեց, որ մի հատ մանախ մենավոր դուրս է գալիս մանաստիրից, գնում է շուկա ինչ-որ բան առնելու մանաստիրի համար։ Մի հատ ինչ-որ տեսորսական խամ, հայվանանասուն,
գալիս բրուցկով այս խփումը մի հատ այս կողմից, էլ մոտ աչի այտին, այս մի հատ բրուցկով տալիս է։ Այս մանախը ֆռում է, մի բրուցկով էլ անենց է սխկցնում, սրան գցում անդը ներքև։ Էնը հելնում լացելով ասում է, բայց չէ՞ որ դու քրիստոնյա ես։ Չէ՞ որ ձեզ ասել են, երբ որ մեկ IT խփում է, այն պետք է այն մյուս IT-ը դել պահես, որ նրան է խփել։ Ինչ ես ինձ խփում։ Ասում է, «Это у нас в христианском мире так. Ты не из нашего мира». Մեր քրիստոնե աշխարհում, այսինքն այդ կանոններով ապրող մարդուն դու թույլ կտաս, որ երկու անգամ նույնը խալը քո գլխին խաղա, որտեղ ինքը կարող է ակամայից այդ սխալը գործում։ Բայց այն, որ սատանի մայլից է գալի, սատանի մայլ ինքը որ քեզ գալի խփում, դու պետք է ֆրաս ինան խփես։ Արցախում է դուխը պահած, թուրքը որ գալի խփում է, արցախինի ճոշտը խփում է։ Այլ որ թուրքը մի քիչ պակասում է, արցախցի սկսում է դարդանել, որ թուրքի պակաս կա։ Որովհետև это национальное занятие, հասկանում ես։ Ազգային սպորտ է, թուրք խփելը, ի՞նչ кайֆ է։ Ես շատ կուզենայի, որ այդ ազգային ավանդական սպորտից մենք ունենայինք Արևմտյան Հայաստանում մեկ դար առաջ։ Այդ սպորտի գենն էր Անդրանիկ Փաշան սարեր ձորերը ընկած ուզում արտնացնել տղամարդկանց մեջ։ Ու ես ուզում եմ այդ սպորտի գենը այսօր արտնացնեմ մեր հայ տղամարդկանց մեջ, այսօրվա լայվով։ Ինչու՞։ Ասեմ ձեզ, էսպիսի սիտուացիա էր այսօր, երբ որ ես այդ օրենքի անցկացման մասին կարդացի։ Ես ուրեմն ուզում էի հետաքրքիր հետազոտություն ձեզ ներկայացնել։ Ուրեմն 3 օր է, շատ հետաքրքիր ձևով փորձագիտական այն շրջանակները, որտեղից ես ձեզ ՆԱՏՕ-ի վերլուծություններ եմ ներկայացնում, ՆԱՏՕ-Թուրքիա հարաբերություններ, ԱՄՆ-Թուրքիա հարաբերություններ, չէ՞, բարբերաբար։ Ես տեսնում եմ, որ այնտեղ մի հատ վեկտոր է առաջ եկել այս վերջին 3-4 օրը, որով իրենք անընդհատ ներկայացնում են, որ Անկարան Թուրքիայի, Անկարան Թեհրանի հետ ունենալու է դիվանագիտական բախումներ։ Այսինքն հող են նախապատրաստում Թուրքիային օգտագործելու Իրանի դեմ պատրաստվող հարվածների համար, ու ինչպես հիշում եք, այն լայվում, որ ասել էին, որ սա աշխարհը խառնվեց իրար, Իդլիբով հետո համաճարակով, երբ սկսեց խառնվել իրար, երբ որ ես պատմեցի, ոնց Իսրայելի նորանշանակ ծայրահեղը Չկողմյան ուսակցության ներկայացուցիչ Նաֆթալի Բենետը, պաշտպանության նախարար, գնաց Վաշինգտոն հանդիպելու նեոկոնսերվատորների եւ բանը ներկայացուցիչ եւ Պոմպեոյի համակուրսեցի պաշտպանության նախարար Մարկ Էսպերի հետ։ Եվ որ այդտեղ ստրատեգիա է մշակվել, երբ որ հսկայական գումար է դրվել, որ Իրանի դեմ նոր տակտիկա պետք է ընդունվի, եթե ՆԱՏՕ-ին չի ստացվում այնպես բզբզալը, այսինքն ստացվում բզբզալը, մենք պետք է շարունակենք բզբզալ։ Բզբզալու ձևը սենց է. Իսրայելը Իրանի շահերի դեմ հանդես է գալիս Սիրիայում, օրինակ Թուրքիան քսի տալով Իդլիբում, քրդերի վրա, մնացած ազգաբնակչության վրա, շարը գցելով Ռուսաստանի վրա, որովհետև Իսրայելն Ռուսաստանի գործոնը այնտեղ խանգարում է այդ հարցերով, Ռուսաստանը չլներ այնտեղ իրանք իրանական սիրիական ուժերին ծյուծյու արած կլնեն։ Իսկ Ամերիկա Միացյալ Նահանգները միևնույն ժամանակ Իրանի շահերի դեմ հանդես է գալիս Իրաքում որոշակի գործողություններ իրականացնելու, ու դրա բոլոր մանրամասները, սաղ սերիաները, այդ բանի, այդ սերիալի բոլոր էպիզոդները ես մանրամասն պատմել եմ։ Հիմա այսօր ես կարդում եմ այսպես հետաքրքիր երևույթ, որ քանի դեռ մասաժը կատարվում սենց, որ Թեհրանը իբր թե հենա-հենա Անկարայի հետ հակնելու է այս կոմենկոն, պատրաստում են։ Ինչ են պատրաստում։ Պարզվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմական անվտանգություն ապահովող Իրաքում ուժերը շատ հետաքրքիր բան է խաղա։ Ախ, ես ինչ եղավ։ Մեկ վարքյան Okay. Պարզվում է, որ իրանք ցանկացել են դավադրություն կազմակերպել Իրաքի տարածքում, կատարելով ռմբակոծություններ մի քանի ռազմաբազաների վրա, որտեղ Իրաքի զորքեր են, և ներկայացնել դա որպես Sorry.
Եվ ներկայացնել դա որպես Իրանի հարցակում կամ Խաթայի Փզբալլան այդ բաննա, Իրաքի զորքի իրանական թևնա, շիիտական թևնա, ոչ թե իրանական, շիիտներ են իրանք, որպեսի պաշտպանվեին այն Իրաքում, որը տվեց իրար քանդեց Ամերիկայի Միացյալ Նահանգները, իրանք կազմակերպվել են, բնականաբար Իրանը իրանց բարձի թողի չի թողնի, որտեղ Իրանը չի ուզում, որ Իգիլը Իրաքի տարածքից մտնի Իրան։ Իրաքին խփելու առհասարակ Սադամ Հուսեյնի այդ շոուն կազմակերպելու ամբողջ իմաստը նպատակը եղել է Իրանի դեմ հարձակումը։ Եթե Սադամը չի հարձակվի Իրանի վրա, то Սադամա не будет никакого лидера, քաոսը, քաոսային տեսությունը։ Ինչ են իրանք անդադար ուզում, որ Ասադը մահանա, Ասադը մեռնի, Քադաֆին մեռնի, որովհետև եթե չկա որևէ լիդեր այդ երկրում, ընդդեղի միանձնյա լիդերը դե ֆակտո դառնում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը ու զորքը, իրանք են որոշում ինչա կատարվում։ Խաղը տենցնա նեոկոնսերվատորների։ Իրանք պետք է պերակտ կազմակերպեն ու ասեն, որ այդ պրոիրանական թևնա դա արել, ու որ սպանվել են արդյունքում իրաքցի զորքեր եւ ամերիկացի, անգլիացի, չգիտեմ ինչեր, ու որ դա Իրանի կազմակերպածն է, ու որ սաղովս գնում ենք Իրանի խփելու։ Թուրքիան հարամանում Ռուսաստանի հետ համաձայնությունը Իդլիբում, кстати, это ещё в силе, իրանք այդպես էլ անում են, հիմա բավականին հարամի գործունեությամբ են զբաղված, ու սաղս գնում ենք դրուժնա պատերազմի Իրանի դեմ։ Ես այսօր կարդում եմ, որ կասեցվում է այդ տերորիստական ակտը, որովհետև Իրաքի անվտանգության ծառայության ռազմական անվտանգության աշխատակիցները կասեցրել են այդ տերակտը։ Ես ձեզ ներկայացրել եմ, ինչպիսի տեղաշարժեր իրականացնում ամերիկյան բանակը Իրաքում ունեցած իր կոնտինգենտի շրջանակներում, չէ՞, պատմել եմ, որ ցանկանում են Իրաքի հյուսիս արևմուտքում, որը սունիտական Ալամբար պրովինցիան է, արևելքում, որը Քուրդիստանն է, Իրաքի սահմանակից Իրանի հետ, յուրաքանչյուրում կառուցել երկուական բազա նոր, ընդ որում հյուսիս արևմտյան Իրաքը սահմանակից է հյուսիս արևելյան Սիրիայի հետ, որտեղ գտնվում է այդ հյուսիս արևելյան տոչկաներում գտնվում է Սիրիայի նավթի պաշարների 50% եւ գազի պաշարների 90%, որտեղ կանգնած է ամերիկյան զորք, որը իբրև թե պետք է պաշտպանի Սիրիայի նավթը սիրացիներից եւ իգիլականներից, very strange, ամդեղ եւս կառուցում է այս սահ կարանտինի պայմաններում, այս սահ կորոնավիրուսի պայմաններում ամերիկան ամդեղ կառուցում է 3 հատ նոր բազա, համալրում է նոր զինվորներով, ընդ որում հատկապես նոր ստեղծված բազաները կենտրոնացվում են նավթային ռեսուրսների դաշտի տարածքներում։ Վերցնում է Ամերիկան Էրբիլում տեղակայված ռազմական կոնտինգենտ, բերում է Կիրկուկ, K1-ը կոչվում այդ բազան, որպեսի ընդեղից իրականացնի այդ տերորիստական ակտը։ Մենք քանի զբաղված ենք Նիկոլի էշություններով, իր կորոնավիրուսային լայվերով, իր ապուշություններով, իր ապուշ առողջապահականն առողջապահության նախարարի մնացած ապուշ նախարարների ապուշ հայտարարություններով, այս կարևոր գործողություններն են կատարվել տարածաշրջանում։ Ինչու են կարևոր, որովհետև եթե Իրանը եւ այդ շիիտական ստորաբաժանումները չկասեցնեին ամերիկյան այդ խաղը, այսօր արդեն պատերազմին հակած են լինելու։ Սա չի նշանակում, որ այդ կռիվը չի լինելու։ Սա նշանակում է, որ Իրանին եւս մեկ անգամ հաջողվել է կասեցնել կամ առնվազն հետաձգել կամ առնվազն ստիպել թշնամուն, որ վերջինս ձեռնարկի նոր մեթոդաբանություն, եթե ճակատ է ուզում բացել նոր ձևով, բայց առանց Թուրքիայի գործոնի ոչ Իսրայելը, ոչ Ամերիկայի Միացյալ Նահանգները մերձավոր արևելքում չունեն որևէ լեգիտիմություն, ոչ Սիրիայի տարածքում, ոչ Իրաքի տարածքում, ոչ առավելևս Իրանի տարածքում, ոչ առավելևս նաև Լիբանանի տարածքում որևէ ռազմական գործողություններ իրականացնելու։ Ամերիկյան ռազմական գործողությունների տեսլականը ոչ թե մենակ տանգեր ու չգիտեմ ինչ քշելու ու նավթը գողանալն է, այլ այնտեղ վարչական, քաղաքացիական կառավարման ամբողջ համակարգերը իրանցով անելն է ու իրանց Թայֆի տղեկի մեջ կիսվելն է։ Թայֆի տղեկը Իսրայելը, Թուրքիան, ՆԱՏՕ-ից ինչ որ ներկայացուցիչներ, ինչի է նավթի վրա գնում, որ եվրոպացիներին ասի, ահա, նավթի պաշարները թող են փայ մտեք, այդ փայից ինձ փող եք տալիս կամ զորք եք տալիս ՆԱՏՕ-յով բանով, հա, սաղովս օբշի գնում ենք
Իրանը բզիկ-բզիկ անելու, որովհետև այնտեղ ավելի շատ նավթի պաշարներ կա, այնտեղ մենք ավելի շատ ենք բաժանվելու, տենց եղել արդեն Իրաքի գլխին, Լիբիայի գլխին, այդպես է գործում, այդ անտեր մոնստրը, ինքը ուրիշ ձև չգիտի։ Ես չեմ ասում ռուսը սուրբա, բայց ռուսական տակտիկայի մեջ չկա մյուսի սուվերենության եւ ինքնության ոտնահարում, չկա աբսոլյուտ գաղութատիրություն ու չկա որ դու մոռացի քո լեզուն, քո մշակույթը ու չգիտեմ ինչը։ Միշտ էլ թույլ ուժերի դեմ մեղավոր, եթե դու թույլ ես, դու պետք է իմանաս քո ստավկաները ոնց ես դնում, որտեղ դու վժված չանես որպես տեսակ, դու որպես տեսակ քո լեզվով, քո հավատքով, քո ավանդական արժեքներով, քո ինքնությամբ, քո դրոշով, եթե դու նի վժվայես, դու չես կարա մեծանաս, դառնաս մեծ տղա, չի կարա շանտիգը, խոսելով որ աման աս ռուսական ռազմապազան կոցեիք, ասի մեզի ասան գնե, անան գնե, չես գնարտուն մեծ դերություն ըլլալու, դու չես գնանան գնել որ ռուսիան քեզի հարկե կամ թուրքեն քեզի հարկե, կե հարկեն նշանակի գվախնան, դու վախնալիք չես, դու միայն ինձի գուզես վախցնել, իմ մեսենջերից մեջը գեղց մեսի գեղց account-ին նամակներ կրելով։ Քո դրամարդությունը դատքան է, ես սկսեմ գոր, որ ասմեց խաղը որ գլա, որ գբանչի, որ ամեն դրամարդի դրամարդությունը մեջտեղնի մեյդանան է գվերջապես։ Որովհետև այս երկու թևերը, սորսական այս ռազմավարությունը Արցախում, Հայաստանում նույն օրը այս օրենքը պետք է անցնի։ Նիկոլի այն մի մասը ցեցա մտել, որ ինքը ասած ընկած հենց այսօր սա պետք է անի։ Որտեղ այնտեղ զարգացումներ են սպասվում, չէ՞։ Այնտեղ եթե գալիս է Վիտալի Բալասանյանը իշխանության, կամ գալիս է մի ուժ, որը սորսական չի, որ արևմտամետ չի, որը հող չհանձնողների հետ է աշխատում, դրա դեմ պետք է կազմակերպել մարտի 1-2, պետք է դուրս գալ փողոցներ, պալատկաները արդեն խփած են, այսինքն սնունդը կա, ամեն ինչը կա, մայդանուտը է Ղարաբաղում, ու պետք է գոռալ որ մենք չենք ճանաչում այս ընտրությունների, մենք չենք ճանաչում ձեր տեխնացուին, մենք չենք ընդունում, որ կա առհասարակ արդար ընտրություն հասկացողություն Արցախում, ահա դրան էլ վկա Թուրքիայի երեկվա առած հայտարարությունը, որ Արցախում առանց միջազգային դիտորդների ընտրությունը մենք դատապարտում ենք։ Այդ Թուրքիան հող Ղարաբաղին չի ասում, Թուրքիան այդ Ադրբեջանին է ասում, ասում պատրաստվի հայվան։ Ես արդեն ամրոցի ներսում դավաճանների ջոկատները ուղարկել եմ, գորտի վրա արդեն կանաչին լցրել եմ, աղբի բառը լցել եմ, մնում է խառնես, կրակն էլ արդեն երրում է, գորտն է արդեն վսյո, կոմայի մեջ ընգած սատկում արդեն, մնում է խառնես, Թուրքիայի երեկվա հայտարությունը Ղարաբաղին չի վերաբերվում, Ադրբեջանին է ասում, դրա համար Ադրբեջանը սիրուն-սիրուն կրակում, ու մեր արտգործ նախարարությունը էշ-էշ հայտարարություններ է անում այդ կրակոցների հասցեին, Էշ-էշ, որտեղ մենք ունենք էշխանություն, մենք ունենք դասալիքների էշխանություն, որը մոնոպոլիզացրել է օրենքներ ստեղծելու ամբողջ գործընթացը, այսինքն ինքը ամբողջովին դիկտատուրայի, dictatorship show բերել իշխանության, ու Գիտլերը պետք է հանձնի այս հողերը, որպեսի Իրան ինչ-որ բանի տեղ դնեն Վաշինգտոնում, կամ որտեղ, կամ որտեղ, կամ որ իրան բանի տեղ դնող չկա, որտեղ ասում են քեզ բերել են, որ դու հող հանձնես, խի՞ չես հանձնում, այ հայվան, ինքը պատրաստվում է հանձնի, սկսվում է անհանգստություններ Արցախում, բնականաբար այդ անհանգստությունները ունենալու են Հայաստանի հետ որոշակի փոխկապակցվածություն, չէ՞, որոշակի գործիչների, որոշակի խմբերի, մարդկանց, վերջիվերջո ամբողջ հայ ազգը դեմ է, որ հողը առհասարակ հանձնվի, չէ՞, ու մարդիկ սկսում են իրար զանգել, իրար հետ խոսալ, մարդիկ սկսում են իրար հանդիպել, Նիկոլը վերցնում է առողջապահական կատաստրոֆայի այս իրավիճակը, որը իր հանցավոր ամբողջության հետևանքը, որ մենք ունենք նման խայտարակ ստատիստիկա, միջազգային ստանդարտներով խայտարակագույն ստատիստիկա, ինքը հենց այսօր ներողությունը չխնդրեց, եւ որ դու այսպես դուս ես տալի քո լայվերում առհասարակ կորոնավիրուսի մասին, այդ հեզիկ նազիկ ձենը դիլիթ արա, քո իսկական Հիտլեր բնույթի ձենը մի հատ քցի գլուխդ, ոնց որ այնոր կորոնավիրուսի մասին ես խոսում էի, դու այդ ժամանակ կանգնած հրապարակում ղժղժում էիր, որ ապրիլյան պատերազմը սկսվել է ոչ թե թուրքի պատճառով, այլ հայի պատճառով,
Բայց ժամանակ լավ գոռում էր, այն որ արդեն վարակվածներ կային, որ կարողա նաև մահկար։ Բայց դու ընկած քուչեքը գոռում էիր, այսօր քիչ ես գոռում, արա։ Ես ուզում հայվան անվանեմ Facebook-ից մի կպի։ Կնգատել Արցախի հարցից ռադը քաշի։ Ձեր տղան էլ առաջնագիծը պահող չի։ Ռեկլամ մի արեք։ Դուք Ալիևների կլան չեք, ու մենք Ալիևներից շատ հազար գլուխ բարձրանք։ Եթե դու այդքանը չես հասկացել, ապա դու եզի հայվան եք, դրա համար չես հասկացել։ Դու ի՞նչ վարչապետ ես, դու ո՞վ ես վաբշե։ Օտարացին ինչ որ կենթանիների հավաքածու։ Սահմանադրական կարգի տապալմամբ իշխանազավթում կատարած ուժ, որը շարունակում է նույն օրինաչափության հիմունքներով, շարունակում է սահմանադրական կարգի տապալմամբ կատարել այս անգամ ոչ միայն իշխանազավթում, առհասարակ իրենք մեր ինքնությունն են, ինքնավարությունը, մեր սուվերենությունն ենք դուք զավթում, որովհետև այդպիսին է քո իշխանության գինը։ Քո հիմնական նպատակը իշխանությունը պահպանելն է, բարոյահաճո լինելն է այդ ուժերին, որ իբրև թե ՆԱՏՕ ենք մտնելու, ԵՄ, չգիտեմ, ոչ մեկն է չեն մտցնում, չկա փող։ Ինչպես տեսար Իտալիայի կրիզիսից, Եվրոպան փող չունի։ Ամերիկայից սաղ վերցներ իրանցովաներ, իրար մեջ կիսվեին ախպերներով, որ ինչ-որ փող երևար, չկա։ Իսկ նույնիսկ Ուկրաինայի սցենարի վաղ, որ մի քիչ փող կար, իմի հետը բաբշե չկա։ Ուկրաինային էլ են ասում հերստուց գնայ հայվան։ Դու այսօր տիպը Լուկաշենկոյի հետ հանդիպում ես, այնտեղ երկուսով նստում եք, բանը Ռուսաստանի գազի գնից եք բողոքում։ Դու իսկականից հավատում ես Լուկաշենկոն տենց Պուտին ձյաձյայի տակ փորելու բանը։ Զադորնով չես նայել, ախմախ։ Հասկանու քորի կաբինետից դու չեր գալիս։ Զադորնով ինչի ասում։ Բելարուսիա это один большой партизанский отряд։ Կոնսիերժը աշխատում է երկիրը Ռուսաստանի համար։ Ֆորտիչկանա դեպի Եվրոպա տանո։ Պարտիզանների հոգեբանությունը գիտես ինչ կա, Պարտիջանո, նանանանանա, չէ, որտեվ դու զայնք մենք, ատենց кайֆեր չես խաղացել, հա՞։ Կազակի ռազբոյնիկի քյորփավախ չես խաղացել, ռուկի վերջ չես խաղացել, եսը սա խաղերը խաղացել եմ, причём տղեկի հետ եմ միշտ եղել։ Սա կյանքս երազել եմ զենք բռնեմ, սա կյանքս։ Բայց դու խաղաս, դու չգիտես ինչ բանա զենք, բաբշե զենքը չար մարդիկ են բռնում, իրանք փիս են, իրանք վերցնում են զենքը, գնում են քո քիրվա թուրքերին խփում են, ոնց կարելի է։ Դու այսօր ուսես լայվ ես մտել, էշեշ դուս ես տալիս, ինչի լայվ մտար, գիտեք ինչի լայվ մտավ։ Մեր ընդդիմությունը վերջապես once on a blue moon sense կարողացավ կասեցնել օրինագից։ Մենք հենց կիմանանք, այդ խաղը կազակի ռազմբոյնիկի եք խաղում, թե գերոցի եք խաղում, ես չգիտեմ ինչ եք խաղում։ Խաղեր թե խաղչեր, չգիտեմ։ Եթե խաղչեր, եթե ընդդիմությունը լինեմ, ու սենց բանը պատվող են ինձ սենց տալիս, причём ընդդիմություն չկա, ուժ քաղաքական ուժ չկա Հայաստանում, ում Նիկոլը քցած չլինի, մենակ Լևոնին չի քցել։ Ո՞տեվ Լևոնան են շակալյատաները վերցում են, շակալ վիճակում, ասում եմ, սոված շուն, շան բուդկա, քյորի հայատ, դարպասները 10 զամոկով փակ, հա, ատենց այն դրիսիրով կարել։ Մնացած սաղ քաղաքական ուժերին, ինքը ինչքան gentleman's agreement, այն որ սենց ձեռով սխում են տղամարդիկ, համաձայնվում են, որ սենց, ինքը սաղ խախտել է, սաղ, սաղին խապել է, սաղին։ Կարեն Կարապետյան, Ռոբերտ Քոչարյան, Դաշնակցություն, Սորոսի ծռեր, Այլանդակ շներ, Լարիս, Մարիս, չէ, Լարիսից վախում է, որտեվ Լարիսը ձեռը փող կա։ Խուճուճը, ով որ փող տվող է, խուճուճը չի թողում Նիկոլ իրանց գցի։ Որտեից խեր կա, խուճուճը ջոգում է ուղիղ մազերի գադրը։ Հա, անուլիկ, տանում ես մշո գեներս ինչ լավն են։ Տանում քո գեները որտեից են։ Ուրեմն, անդիմությունը այնպես անում, որ օրենքը չանցնի։ Մենք էլ որպես դեմոս խորշում չենք քաշում, որովհետև այն ինչ որ պետքա տեղորոշումներ իրականացվի, այս ամբողջ ձայնագրված խոսակցությունները տվյալների բազայում պետքա պահվեն, օգտագործվեն մարդկանց դեմ եւ այլն, դրանք բոլորը կատարյալ խայտառակ օրենսդրությունը, կատարյալ խախտումը ժամանադրության, կատարյալ, ոնց ասեմ, Եվրոպան հենց այս համաճարակից դուս գա, գալու է քացով, Նիկոլին քցի քացու տակ սրա համար։ ԵԽԽՎ-ով, մարդու իրավունքների եվրոպական դատարանով, այս ինչ ասում են, только храмой, էլի այսպես Նիկոլի դեմ բան չի անելու։ Իտո կարծում храмойն է կանի։ Ու մեկ էլ Նիկոլը լայվ է մտնում, սկսում է պատմել, հա, ասում է,
Այս համաճարակի մասին ասում է, ոչ խոճապով է պետք խոսալ, ոչ է պետք է սենց անլուրջ վերաբերվել։ Նիկոլ, դու ինչ ես կրկնում իմ մտքերը, այդ ես եմ այդ միտքը ասել, ես պատմել եմ Հունաստանում ինչպես է կառավարվում այդ իրավիճակը, չէ՞։ Ինչ ես դու օգտագործում իմ միտքը, քո ստորությունները արդարացնելու համար։ Ոչ թե խոսումը մարդկանց մասին, ովքեր վարակվել են իր հանցավոր, իր թիմի հանցավոր անփոթության պատճառով ու արտակարգ իրադրությանը արտակարգ ձևով չի տիրապետելու հետևանքով, իրանք պետք է շատ արտակարգ տեմպերով արտակարգ հրաժարականներ գրեն ու արտակարգ ձևով ռադները քաշեն գնան, ինքը նախ արդարացնում է, որ դե ասում է, դե շատ է թիվը մահերել են լնելու, մենակ մեր մոտ չի մահերել, սաղ աշխարհում մահերը ալնելու, ինձ հետաքրքրում 3 միլիոն հայը, այս էն վիճակը չի, որ Հայաստանից մահացածների թիվը պետք է բավարարի հայ ժողովը, պետք է ընդունելի լինի հայ ժողովրդի համար, ազմակերպության համար եւ թուրքերի համար եւ Նիկոլի համար, նո, ինձ մեզ քո կարծիքը ի՞նչն է ընդունելի քո համար, թե չէ, մենք թքած ունենք, քո անձնական կարծիքը քեզ մնա։ Դու վարչապետի աթոռին գտնվում ես, հանրային մեր ամբողջ շահերից բխող սահմանադրական մի շար գործառույթներ իրականացնելու համար, անդեթ ոյս քո ասոբի ինչ բաները թքած ունի սահմանադրությունը քո վրա, օքեյ, սահմանադրությունը այս պահի լուբոյ պահի դրությամբ ասենք ամենա թիվ 1 կերպարն է, որը կարա թքած ունենա քո վրա։ Դու այդքան փուճուր ես այդ սահմանադրության դիմաց, դու փուճուր ես պետության դիմաց, դու փուճուր ես հայ ժողովրդի դիմաց, դու փուճուր ես Արցախ, Հայաստան, Սփյուռք Գերամիասնության դիմաց, դու փուճուր ես, you don't have it, այն ինչ որ դու ես արեցի, ես, դու հիվանդացրել ես մարդկանց, ոնց որ մարտի 1-ին մարտ սպանեցիր, մինչ հիմա պրիզնա չես գալիս, ուրիշներն ես մեղադրում, հիմա էլ ես կորոնավիրուսի պատճառը, որ դու ես դրա թիվ 1 մեղավորը, մարտիկ որ մահանում հիվանդանում են, այդ դրա շարունը ուրիշի վրա ես գցելու, քո թայֆին պարքեվա վճարներով կաշառելու ես, պարքեվա վճար ստանալու իրավունք չունեն իրանք, այն ախմախ են դդումիտ էլ ասա թող իրա ձենը փագի, այնտեղ չնես թե ինչ որը տենց էշեր ստատուսներ գրի, բաբշե Facebook-ից ռադներդ պետք է քաշեք, դուք հիմա կորոնավիրուսի համաճարակաբանական կենտրոնից ոտները դուրս չպետք է քաշեք, դուք պետք է կամավոր հիմունքներով ձեր պատճառով հիվանդացած մարդկանց պերեդաչի տանելուց ելնեք սաղը, այսինքն դուք աներես թայֆա եք պրոստը, պրոստը ես էգոիստ, ձեր իշխանության աթոռների վերընգնելու ձգտող ապուշ հայվանների հավաքածու եք, դասալիկ, ու դու սղցնում ես այդ քո յանը թե լայվի մեջ, այն որ տիպը ես խելոք ձենով խոսում եմ, որ ակազվիցա, այս հիվանդությունը լուրջ բան է, պինցետը տուներ թողել, կնգատ մազերի մեջ էլ լրվե պինցետը, որ պետք է հանես կորոնավիրուսը, երկուսիդ կեղտո ձեռներով, որ իրար այդպես քչփորում եք, մեկը մյուսի մորուքը, մեկը մյուսի չգիտեմ ինչը, զոմբիները Ղարաբաղում են ու ազգային ժողովում են այսօր, դրա համար իմ մոտ ոչ մի բան չի կատարվում, երեք սաղի մեջում էին, իրանք հլը օրենքը չընդունած, իրանք ի մեջը արգելափակում էին, արդեն այդ օրենքը իրանց մեջ դրած է, հասկանում եք, իրանց բանում մեջ, մտքի մեջ արդեն ընդունած է, ոնց որ թուրքի մտքում հայ արդեն սպանած է, պատրաստ է երկիրը, այտենց է իրանց մտքում մեր էջերը արդեն փակած է, մենք արդեն իրար հետ չենք խոսում, մեր հեռախոսները փակած է, մենք սաղը ստներում վերընգած, ոչ կարծիք ունենք, ոչ համախմբվում ենք, ոչ մի բան չենք անում, իրանք այտենց են մեզ տեսնում, մենք պետք է հասկանանք իրանք ոնց են մեզ տեսնում, սա շատ հետաքրքիր է, օգտագործում է այս ճառը, որպեսի սղցնի, թե բա ոնց այդ օրենքը չանցավ ժողովուրդը, այդ օրենքը ձեր համար շատ կարևոր է, նո, այդ օրենքով ինքը երկու գեր նպատակի է հասնում, մեկը, որ սոցիալական բունտը, որը նազրիվայդ, այն նորավարձով աշխատողները, ովքեր վաղը ցույցի են պատրաստվում կստացի, մարդիկ, ովքեր տների վարձ չեն կարողանում վճարեն, անգործության են մատնված արտակարգ դրության, շատ ուշացած արտակարգ դրության պատճառով, որը նաև երկարաձգվում է էլի Նիկոլի հանցավոր անփոթության պատճառով, այս մարդիկ պատրաստվում են ցույցի դիմակներով, ձեռնոցներով, ստերիլ ինչ-որ անձեռոցիկներով վաղը ցույց ալնելու,
Հիմա այս օրենքը որ անցկացնում են, այդ ցույցերը էլ չեն ելնելու։ Իրանց թիրախավորելու են։ Հիմա ես կարդամ մի հատ հետաքրքիր բան, լավ, այս էլ ասեմ, այդ նոր կարդամ։ Երկրորդ կետը, որ այդ նույն ինֆորմացիան, որ իրանք հավաքելու են հեռախոսներից, դա օգտագործվել է, օգտագործվելու է բոլոր քաղաքական դիմախոսների դեմ, ովքեր փորձելու են Արցախում հակասորոսական որևէ պայքարի մեջ մտնել ու կազմակերպվել։ Ու ես այստեղ կարդում եմ Արմեն Կարեյանի վերլուծությունը thirt.am-ում։ Երկու պարագրաֆ կարդամ։ Քաղաքացիները պարտավորված են լինելու ունենալ համապատասխան սարքեր, որոնք կվերահսկեն նրանց տեղաշարժը, առողջության վիճակը, գտնվելու վայրը եւ այլն, իսկ համապատասխան պարտականության խախտումը հավասարազոր է լինելու ինքնամեկուսացման պահանջին չի ենթարկվելու ու տուգանվելու է 100,000-ից 250,000 դրամով։ Հարկեր են հավաքում, սոցիալական բուտ չի լինի, ոչ մի ռիսկ չի անի դու զգա, տան վարձ չունի, ճաշի փող չունի, երեխու շորի ոչ մի բանի փող չունի, վերջին բանը, որ ինքը կարա անի, այդ փողից դուրս գալն է։ Ու այս ոչ թե որտեվ ամբողջ աշխարհն է սենց իրար չիպավորում, նո, այստեղ որտեղ ես ապրում եմ, այտենց բաներ չկա։ Ոչ ոք մեր իրավունքին չի բռնանում, ոչ ոք ոչ մեկի չի տուգանում, որովհետև թիրախը քաղաքացիների առողջությունն է։ Ոչ թե պետության ներկայությունն է քաղաքացու անձնական անհատական կյանքում։ Պետությունը իրավունք չունի գտնվի, մտնի քո անհատական տարածք։ Երբ որ դուք նայում եք լայվեր ու սրտիկներ եք դնում, երբ որ այդ հայվանը խփշտում է փիփերթով սխտորով սուպ, ինքը մտնում է ձեր անհատական տարածք։ Երբ որ այդ հայվանի կնիկը ձեզ ասում է, որ նոր տարվա գիշերը բլինչիկ չպտի ուտես, տալիշնի չպտի ուտես, ինքը մտնում է քո անձնական տարածք, դա պոպուլիզմի ատրիբուտիկա է։ Պետության հասկայացած պետության ատրիբուտիկա նշանակում է, դու չգիտես ինչ է ուտում քո լիդերը, բայց դու գիտես այդ լիդերը Իսկանդեր բերում է երկիր, թե չէ, հող ազատագրում է, թե չէ։ Թուրքի հետ բանակցության նստած ժամանակ, երբ որ դու էկրանից նայում ես այդ լիդերին, Ալիևը տակը լցնում է, թե չէ, ժպտում խնդում է Մամեդյարովը, թե ռոժը թթույա դրել մինչև պոլերը ու վախում է հայացքը գետնից բերև բարձրացնի, այդ է դեմոսին հետաքրքիր, այդ է պետության գործառույթ իրականացնելը։ Ես շատ կուզենամ, որ Նիկոլը ատենց փիփերթով սուպ ուտի Մամեդյարովի դեմը նստած, դուք էլ նայեք վիդեոյով ու հասկանաք, թե ով ում վրա է խնդում ու ինչի համար, ու որ այդ բանաձևով, եթե դուք տեսնեք, որ նստել է այդ հայվանը ու փիպերթով սուպ ուտում Մամեդյարովի դեմ ու Մամեդյարովը խնդում է, որտեղ Մամեդյարովը իր մտքում պատկերացնում է, որ իր փայ փիպերթով սուպը այդ դուք եք, ինքը ձեզ է ուտելու, ու ինքը ասում է ես իշո խոչիշ մի քիչ լավ եմ ասնամ, իրանք մտնում են ձեր անձնական տարածք, որպեսի չլինի սոցիալական բունդ, որպեսի ձեզ բոլորիդ հավաքեն, տանեն, կցեն, որտեղ որ իրանց պետքա։ Իսկ ովքեր որ քաղաքական ընդդիմախոս են հանուն հայրենիքի, այսինքն այն ինչ որ Լևոնին չստացվեց իրականացնել 96-97 թվին, ժողովուրդը մտավ ինձ բզիկ-բզիկ պտի աներ, այն ժամանակ չկար այդպես օրենսդրություն, այսպես միջոց, ով որտեղ ում հանդիպեց, ոնց ասեց, ինչ արեց, ուր գնացին, ոնց արեցին, չկար այդպես բան, չէ՞։ Հիմա կարդամ շարունակությունը։ Ակնհայտ է, որ արտակարգ դրությամբ ու կորոնավիրուսով պատճառաբանվող նման օրինակ քայլը լրջագույն հարվածի տակ կարող է դնել մարդու իրավունքներ ասվածը Հայաստանում։ Գլխավոր հարցը, որ առաջ է գալիս այս ամենի հետ կապված, թերևս երաշխիքների հարցն է։ Ինչ երաշխիք, որ արտակարգ դրության քողի տակ փորձ չի արվում լուծել ոչ այնքան առողջապահական խնդիրներ, որքան քաղաքական։ Եթե ուժայիններին տրվում է պրակտիկորեն անսահմանափակ իրավունքներ, ուզած այդ քաղաքացուն գաղտնալսելու, ֆիքսելու տեղաշարժն ու հետևելու, ապա ակնհայտորեն առաջ է գալու, այսպես ասած, առաջնային թիրախայնության խմբում հայտնվողների խնդիրը։ Իշխանությունները բացառիկ հնարավորություն են ստանում վերահսկելու հատկապես իրենց համար ռիսկային համարվող գործիչների, լրագրողների, հասարակական քաղաքական գործիչների տեղաշարժն ու խոսակցությունները, շփման շրջանակն ու կյանքի ռիթմը։ Արդյոք կա երաշխիք, որ ձեռք բերվելիք համապատասխան ինֆորմացիան հետագայում չի բանեցվի քաղաքական նպատակներով, նկատի ունենալով ինչ հարցերի նկատմամբ,
օրինակ խոսքի ազատության խնդրում, իշխանությունների գերզգայում վերաբերմունքը, Հայաստանում կարող է ավտորիտար կամ, որ ավելի վատ է, պրակտիկորեն տոտալիտար ռեժիմ հաստատվել, պարուրված սակայն ժողովրդավարության կամ, որ էլ ավելի գեղեցիկ է հնչում, առողջապահական անվտանգության քողով։ Առաջին հայացքից սահմանադրության 30-րդ 33-րդ հաղորդակցության ազատություն եւ գաղտնիություն եւ 34-րդ անձնական տվյալների պաշտպանություն հոդվածների հետ հակասության մեջ չմտնող նախագիծը հետագայում սակայն կարող է շատ լավ լծակ դառնալ իշխանությունների ձեռքին աննախադեպ արդյունավետությամբ չեզոքացնելու, ասենք, էйֆորիայի մարման կողմնակի հետևանքները, հատկապես որ նախագծի 2-րդ հոդվածի 7-րդ կետում հստակացվում է, որ մշակված անձնավորված տվյալները ոչնչացնելու պահանջը արգելք չէ, ապանձնավորված վիճակագրական տվյալները պահպանելու եւ օգտագործելու համար, չնայած որ նույն Ռուստամ Բադասյանը հայտարարում է, որ ապանձնավորված տվյալները որևէ անձնական տվյալ չեն պարունակում։ Դրանք վիճակագրական տվյալներ են, որից կարող է կառավարությունը որոշակի եզրահանգումների գալ, վնասների հատուցման հարցեր քննարկելու, ապագայում համաճարակների կանխարգելման լավ ռազմավարություն մշակելու համար։ Օրենքը ինչքան հասկացա ընդունվել էր, իրանք ուրեմն հապճեպ հավաքվել էին այդ Նիկոլի լայվից հետո, ինքը լայվում ասում է, որ այս օրենքը անհրաժեշտ է, ու միանգամից մակունցով, քակունցով, ես իրան ամեն անգամ որ տենց անեմ, ես իրանց ազգանների հետ էս խաղն եմ խաղալու, բոլորով իրանք հավաքվում են, գնում են ազգային ժողով առանց ծանուցելու, տեղեկացնելու ընդդիմությանը, հավաքվում են, ու այն օրենքը, որը չէր անցել երկրորդ ընթերցման, որովհետև իրենք երկու ձայն պակաս էին հավաքել, հիմա իրանք գալիս են 69 հոգով անցկացնում են այս օրենքը, այսինքն ես այդ թիվը տեսա, ես հասկացա, որ իրանք անց են կացրել, մարդիկ էլ կա ասում են, որ իրիկ 9 անցկես իրանք ժամանակով պետքա լսում լիներ, թե չգիտեմ ինչ լիներ, բայց ի՞նչն է այստեղ ակնհայտ, որ այս օրենքը պահանջում է իրականացնել անձամբ Նիկոլը, դա իրականացնում է սորոսական կանտորայից դուրս եկած իբր թե սկոլիոզի պատճառով բանակ չգնացած Բադասյանի ձեռքով, որը Լարիսա Սորոսովնայի լավագույն աշակերտն է, ու այս անձնական տվյալների հետևից ընկնելը, միջոցառումներ կիրառելը կարելի էր ամբողջովին խուսափել պարզապես շատ քիչ ազգաբնակչություն ունեցող երկրում բավարար քանակով տեստեր բերելով, դու կարես պրոստը բերես տեստեր ամբողջ ազգաբնակչությանը 14 օրվա կարանտինի ընթացքում, ավ 30 օր, եթե կա այդպիսի հնարավորություն, որ նորից կհայտնվի, չէ՞, այդ բացիլը մարդկանց մեջ, նում 30 օր կամ 40 քանի օր տեստավորես բոլոր 3 միլիոնին, դրա մեջ ի՞նչ կա, համաճարակների ռազմավարություն, այ լակո, դու ի ռազմավարություն, այ բադասիկ, դու բանակի սկոլյոզով թրացմա, դու բավջե խեզ ռազմավարություն բարը օգտագործում, դու ով ես, ի՞նչ ռազմավարություն, պոլիկլինիկաները բացում եք բնակելի տարածքների մոտ, բերում եք, տեստավորում եք ամբողջ ազգաբնակչությանը, ոչ բա հեռախոսով նայի, ես ինչու ում մոտ գնաց, այն ինչը ում մոտ գնաց, այն ինչը չգիտեմ ինչ, ես պետք է այդ հեռախոսազրույցը լսեմ, այն Հովիկ Աղազարյանը բաբշե խառնվել էր իրը, բաբշե բան չեր հասկանում, ինչ է կատարվում, ինչեն էս մարդիկ էս ամեն ինչից խոսում, բաբշե ովում շուննա, ովում կենթային, բաբշե մարդ ոչի բանից խաբար չի, էշ նստած այսպես նայմա, այդ էշը, որ պարկիվա վճարներ է ստանում, ում էշնա, դրա չոշանողը ով է, որ սաղը դրան խնդում էի, հիմա այդ ազգային ժողովա, թե մկների ժողովա, հիմա դուք հարգանքի եք արժանի, որ դաժե ինքը գիտի, որ իրան ընդեղ դրել են, որ ինքը դեբիլություն խոսա, ոտև ինքը դեբիլ է, բայց ինքը հանում փողի, իրա դեբիլության համար մեկ դեբիլություն ունի, դեբիլություն անում փողը ստանում է, ու հայ ազգը հպարտ փողոց փակած դմդմ փու հայ ազգը, տալիս է իրա վճարը, ու սաղ նստած ազգային ժողովում սաղ թավիշով խնդում եք այդ մարդու էշությունների վրա, այսինքն այնքան ակնհայտ է, որ դա թատրոն է, որ դա Նիկոլի պատվերով թատրոն է, որ երկրի առաջին դեմքը փոխարենը հրաժարական տա իր հանցավոր անփութության հետևանքով ստեղծված կատաստրոֆիկ համաճարակի պայմաններում, ընդունի իր թիմի հետ միասին, որ իրանք անընդունակ են որևէ բանի դիմակայելու, ինքը ձեզ սաղիտ քշել է ընդեղ, դուք էլ իրար միս եք ուտում,
Վարցուշների պես, սաղջ շակալների պես։ Ու ամենը տուվտա բաներն ենք լսում մենք ձեր բերաններից։ Այս օրենքը կատարվում է, որպեսի Արցախում հիմա իրանք սկսելու են իրար միս ուտել։ Իրանք չեն սպասելու ոչ մի բանի։ Հայաստանից չլինի որևէ կապ Արցախի հետ, որևէ ուժ, որևէ ընդդիմախոս, որևէ խումբ, ոչ մեկ։ Ու ես ուզում եմ այն ազգային սպորտը, որ խոսում ենք։ Երբ եթե ոչ հիմա, բոլոր այդ տղամարդիկ, այդ բոլոր ընդդիմադիրները պետք է միավորվեն։ Երբ եթե ոչ հիմա, պետք է ԲՀԿ-ն ու ԼՀԿ-ն վայր դնեն մանդատները։ Կամ հակնում եք Վարդիկը, կամ անում եք խաչը, կամ դուք ընդնում եք, որ դուք Նիկոլի քթի կազմավորված յանամթե ընդդիմություն եք, որ ինքը իր աշխինակի մեջ հավաքում է, հակահիգենի գլծնվա մեջ, ու քանի որ ինքը փնթի Նիկոլնա, ասես սիրուն ցալումը դնում է իր ջեբը, այդ դուք եք։ Մի աշխինակ ԲՀԿ-ն է, այն մի աշխինակը տենց կեղտոտ ԼՀԿ-ն է։ Ինքը ձե իշխանության գալուց ի վեր ձեզ չի լվացել այդ աշխինակի վրից։ Սա այդ լականը տեղ է, ու այդ լակայի դիմաց դուք պարգևա վճարներ ու ինչ-ինչ առավելություններ եք ստացել։ Հիմի որ Մարուկյան ջան, որ դու մտնում ես լայվ, ու դու պատմում ես արցունքակալած, մակունցը չծանուցեց Տիգրան Գալստյանին, Տիգրան Գալստյանը չծանուցեց, ես ինչ են ինչին, են ինչ են ինչին։ Հա, ինձ մեկը նոր Նվարդ ջան մեսիջեր ուղարկել, որ Վիտոն երրորդ տեղում է։ Մայլյանը ու Արայքը առաջին երկու հորիզոնականն են, այսինքն երևի պետք է իրանք գնան վերընտրության, կարող եք գրել, եթե իրանք վերընտրության պետք է գնան։ Մայլյանականները պատրաստվում են գրոհի ժողովուրդ ջան, 100% իրանք պատրաստվում են գրոհի, իրանք պատրաստվում են մարտի 1-ի սցենարի, սաղ փողերը դրանց համար է, ու այս օրենքը դրա համար է։ Հիմի Մարուկյան, ժամանակը չի, որ դու մանդատը դվայր դնես, այլ ոչ թե լայվ մտնես։ Լայվ մտնում եմ ես, որովհետև ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, ես չունեմ ազգային ժողովի պատգամավորի մանդատ, որպեսի շատ ազդեցիկ ձևով ես ինչ-որ դեմարշ կազմակերպեմ։ Հարգելի ԲՀԿ, հարգելի պարոն Ծառուկյան ջան, ի՞նչ ես անում դու այդ պարլամենտում։ Դու ես մի իշխանության տակից, այն մի իշխանության տակ, այն մեկի տակ գնալով, ես օրինաչափությունով, ո՞նց եք հաստատվում որպես լուրջ քաղաքական հակակշիռ ուժ։ Մենք այն մեծ պետությունը չենք, որտեղ դուք ինչ-որ տես դիվանագիտական շնորհեր օգտագործելով եւ բիզնեսը տեղում պահելով եւ չգիտեմ ինչ, եւ չգիտեմ ինչ առաջ պետքա գնաք։ Նորմալ երկրում, որտեղ իմ ասած մանախի պատմությունը apply է, ինչպես է հայերեն, կիրառելի է, հա՞։ Դու հասկանում ես, որ դիմացդ քո քրիստոնյա աշխարից չի, դիմացինը չոտկի սատանա է, սատանին գյուլում են։ Քրիստոնյաները, Տեր Հայրերը գնում են սատանան խփելու, չէ՞, մեռոն այսպես շխկ, այսպես շխկացնում են գլխին, ոչ են ասում, վայ սատանա ջան, բարով ես եկե, մի հատ նստի, մի հատ սպաս դնե, մի հատ վայ, ես քրիստոնյա եմ, բամտի ես քեզ հյուրասիրեմ, չտես բան չկա, չէ՞։ Սատանը սատանի աշխարի օրենքներով է, չէ՞, ապրում։ Հիմի դուք կամ ես խաղի մեջ եք, այս հեքիաթները սարքում եք։ Բայց երկուսի դեպքում էլ ես տեսնում եմ քաղաքական հաշվարկներ, որոնք շատ ավելի նեղ են ու ավելի շատ ցածր են, քան համազգային, համապետական շահը, որը եթե դուք դրան ապավեն կանգնեք, սա ազգը այսպես փաթաթվելու է ձեզ, մի հատ huge bear hug եք ստանալու։ Մենք սա ազգը ձեզ արջի չայսին ձեզ գրկելու է, թե ԼՀԿ-ին, թե ԲՀԿ-ին։ Սա այն դեպքն է, որ եթե իսկապես խաղ չէր, ու ձեզ արևմտային ցեզի գարկատրեցին բանանի գեղեվը ոտքի դարչեվը տրին, սա հեցուցին տունա չէր դեսած, որ դիմած բանան ձամող գաբիկ մնե, ու ասենք փնտի էշ մնե, ասենք գուդե գոր բանանը գեղեվը ոտքի դակ գնե, դե տունա բադահաբար ատ գեղեվին վրա ինկար չգիծար ինչպես եղավ ասի Եվանի, հա՞։ Այդ ասենք այսօր տեսակ, որ այդի Նիկոլը կապիկա, այսօր եք էտ հասկացել, մինչև էս չեք հասկանում։ Բանանի կեղևը դրեց, սայցուցեց ցեզի, ցեզի սայցուց։ Նոր եք տեսը, նոր եք հասկացել։ Նշանակում է, եթե այդ բանանի կեղևի պատմությունն այլ ոչ թե խաղի, դուք ոչ թե պետքա լայվ մտնեք ու ինչ-որ sense սրտաճմլիկ ստատուսներ գեւ, դες խափեցին, դες չասեցին, որ sense լիստ ալնելու էս կոմենկոմ, մանդատները վայր դրեք, որովհետև այդ ձևով ԿՊ-ն դառնում է դիկտատուրա։ Ու դառնում է ԿՊ, որը մենակ է, մենակ է, մենակ է։ Ոչ մեկ չկա։ Ոչ մեկ չկա ԿՊ-ի կողքը, ոչ մեկ
չպետքա կանգնի ԿՊ-ի կողքը։ Թող իրանց fake-երով կանգնեն, թող իրանց հայոյի կնանիկներով, այդ ովքեր են դրանք, իրական են դրանք։ Այդ fake-երի տիպը, որ նայում ես դրանց ստեղծած, քեզ թվում է Հայաստանի դեմոգրաֆիան միսուս մի 30 միլիոն է։ Բայց չկա, չէ՞ այդքան։ Ո՞ր են այդ քֆրտող կնանիկ ու բան։ Մի պատասխանեք, ստեղ քֆուր գրողներին մի պատասխանեք, ես իրանց ջնջելու եմ ռադանը։ Իրանք ինած ու տենց անում են, որ մենք մեր դասախոսությունը, ասենք մենք հավաքվել ենք լսարանում, այս են բութ հայվան լակոտներն են, որ գրքի էջերս էս ճղրտում են, թքով շարիկ են սարքում, խփում են առաստաղին, չգիտեմ դիմացինին են բշտում, հետևինին չգիտեմ, էտը։ Դասից հետո ես իրանց սխկում եմ, գրադները քաշում են։ Մեկ այս այն ինչ որ բացատրում ինձ ուղեղին հասանելի չի, ու այդ սախ քֆուրները որ գրում են, ես սքրինշոթ եմ վերցնելու սրանից հետո, ու հենց Նիկոլը լայվ մտնի, ես մտնելու եմ այդ սախ սքրինշոթերը սրանց քֆուրների, ես դնելու եմ Նիկոլի լայվի տակ։ Գրեք քֆուրները, հատկապես որ կանանց մասին է քֆուր գրում, լինելու եմ Նիկոլի լայվի տակ, ու ես անթատ նշելու եմ Նիկոլ սակո fake-ն ա գրել, Նիկոլ սակո fake-ն ա գրել, օքեյ։ Ատենց ա լինելու։ Թող գան, երևի ազգային ժողովում լսումները վերջացել են, ֆեյքերը եկել են ստեղ ինչ-որ բաներ գրելու։ Թող գրեն։ Ես երեկվա լայվն եմ իրանց հողում անում, թող նստեն այդ երեկվա լայվը նայեն, իրանք ինչքան կենթանակերպի նշաններ կա, ես համապատասխանաբար իրանց նկարագրել եմ։ Դուք մի շեղվեք, իրանց մի պատասխանեք։ Իրանք իրար թողտած կոմֆորտելով բաներով խոսան։ Բոլոր ընդդիմադիր ուժերը, երբ եթե ոչ հիմա, պետք է կազմակերպվեն, սիրուն, հայավարի, տղամարդավարի, երկու ոտը դնեն մի կոշիկի մեջ, ու ասեն հայվան լկտի անասուն, հրաժարականդ գրի, ռադդ քաշի, ստուց գնա։ Քո հայվան լկտի անասուն թայֆի ու հայվան լկտի անասուն ֆեյքերի բոստանի հետ միասին, որովհետև թուրքը իսկականից գալիս է։ Այն որ ներսից ցնցում են Արցախը եւ Հայաստանը եւ ձեզ բոլորիդ ուզում են կալցոյի մեջ գցեն, դա կատարվում է ի պատրաստություն դրսից սпасվող հարցակման եւ այդ ազդակը որ Թուրքիան կատարել էր երեք այդ հայտարարությունը ուղղված էր այն Ադրբեջանին, ով իր տնտեսական հսկայական կորուստները վերագրելու է Հայաստանի վրա, որպեսի արդարացնի իր ժողովրդի արչեվ իր անկարողունակությունը, այսինքն նայլա բռնապետ, Ալիևը բռնապետը, որը տանում ագրեսիվ պատերազմի, Նիկոլը բռնապետը, որը մեզ տանում է ագրեսիվ պատերազմի զոհի ճանապարով։ Այսինքն Նիկոլը Ալիևի հետ օպերատիվ կապի մեջ է, եւ այդ օպերատիվ կապի անունն է Սորոս։ Եվ Սորոսի պրոյեկտի մեջ ներդրում կատարած թրքական, անգլիական եւ այլ տարբեր էլիտայի տրանսնացիոնալ կորպորացիաների, հատուկ ծառայությունների, միջազգային տարբեր կազմակերպությունների, think tank-ների հավաքածուն, ամբողջ բույլը։ Այդ բոլորը միասին հանդիսանում են Նիկոլի եւ Ալիևի միջև օպերատիվ կապի կաբելը։ Դրանից է սարքած։ Ու մեզ էփում են ներսում ի պատրաստություն դրսից եկող փորձանքի, որովհետև Իրանի դեմ հարձակումը Ամերիկայի համար մնում է օրակարգում, նույնիսկ կորոնավիրուսի կարանտինայի պայմաններում Ամերիկայի Միացյալ Նահանգները անցկացրել է զորավարժություններ ծոցի երկրներում Էմիրատների հետ միասին նոր թվականակով 4000 հոգանոց բանակով։ Իրանի հետ ունեցած սահմանից 300 կիլոմետրի վրա գտնվող տարածքում կառուցել են հատուկ այդ նպատակով մի ամբողջ տիպիկ իսլամական շիիտական քաղաքի մոդել՝ իր մսկիթով, հիվանդանոցներով, դպրոցներով եւ այլն եւ այլ, եւ ապա Էմիրատների նոր կազմավորված բանակի հետ միասին իրականացրել են զորավարժություններ, որի թեման է հարձակվել նման քաղաքի վրա, գրավել այս անել այն անել։ Եթե չլիներ Իրաքի ռազմական անվտանգության ծառայության աշխատանքը, որը կասեցրեց ամերիկյան դիվերսիան սադրանքը Իրաքի տարածքում, որը ազդանշան էր լինելու Իրանի վրա հարձակվելու համար եւ որին պատրաստում են նաեւ Թուրքիային, այդ պատերազմը արդեն սկսած կլիներ։ Հիմա պարզապես մենք ականատես ենք լինելու նոր մեթոդի կառուցման,
պատերազմի նոր սցենարի, պատերազմի փորձի նոր սցենարի։ Եվ արտակարգ իրադրություն Ամերիկայում ներկայացվում է այսքան ծայրահեղ թվերով, բոբոներով եւ այլն եւ այլն, որովհետեւ այդ արտակարգ դրությունը որքան երկար տևի, այնքան Տրամփի մոտ հաջողվելու է պատերազմ սկսելու հրովարտակներ ստորագրել առանց հարցնելու կոնգրեսի կարծիքը, առանց հաշվի նստելու ամերիկյան քաղաքացիների հետ կամ կոնգրեսի հետ։ Եվ իրենք հետամուտ են այդ ծրագրին այս տարածաշրջանում։ Այդ իսկ պատճառով իրանք ուզում են, որ Մայելյան լինի Արցախում, որպեսի, ինչպես որ Սիրիայի հյուսիսարևելքում իրենք ներկայացրեցին իբրև թե համակեցությամբ բնակվելու քրդերի, թուրքերի, արաբների համակեցությամբ բնակվելու ծրագիր, քրդերի գլուխը լցրեցին, որ դուք անջատվեք սուվերեն Սիրիայի Դամասկոսի կառավարման համակարգից, դա եղել 2014 թվականին, քաղաքացիական պատերազմի վերածվելուց հետո, մենք ձեզ կդարձնենք ինքնավար մարս, այս ամբողջ նավթի եւ գազի, մենք ձեր հետ կկիսվենք, օրթաղացեք թուրքական կողմի հետ, որոնք ձեր տարածքը օգտագործելով կարողանում են մոնիտորինգ իրականացնել, կազմակերպչական մեթոդաբանությամբ ճիշտ ձևով իրականացնել առնվազն 3 ահաբեկչական խմբերի գործունեություն Սիրիայի մնացյալ տարածքում։ Ձեր ծառայության դիմաց դուք կստանաք ինքնավարություն եւ անկախպետություն։ 2 օպերացիաների շնորհիվ Թուրքիան 4 ամիսների ընթացքում դատարկեց քրդերից թե հյուսիսարևելյան Սիրիան եւ թե հյուսիսարևմտյան Սիրիան։ Եվ այդ քրդերին փրկելու չեկավ Ասադի կառավարությունը, փրկելու չեկավ ռուսական կողմը, որովհետև իրանց մորը նավթի դիմաց ծախելու պատրաստ պադոնկների ու դավաճանների հետ ոչ ոք չի աշխատում, որովհետև քրդական ստորաբաժանումներ հական թուրքական համազգեստ ու հարցակվեցին ու սպանեցին իրենց սիրիացի հայրենակիցներին, քրիստոնյաներ, սուննիներ, շիաներ, ալավիներ, դրուզներ եւ այլն, դրուզու, sorry, այդ նույն սցենարով, որ մենք ձեզ կտանք այսպիսի կարգավիճակ, դու կմիանաք Իրաքի Քուրդիստանի հետ, Իրաքի Քուրդիստանին ստրամադրի Կիրկուկի ամենամեծ ավիաբազան ամենամոտը գտնվող նավթի ռեսուրսներին, ես քեզ կտամ ինքնավարություն կենտրոնական Բաղդադի իշխանություններից։ Предателей никто не любит, не уважает. Предателей только используют. Մայելյանը իրան սրտի պրիդատելն է։ Ձեզ պետք է համակեցությամբ թրքերի հետ ապրացնի։ Չորս ամսվա ընթացքում Սիրիայի հյուսիսարևելքից եւ հյուսիսարևմուտքից, եւ այս թիվը ես անընդհատ եմ ձեզ կրկնելու, որ ես լավ ֆիքսվի ձեր ուղեղներում, Թուրքիան հաջողվել է տեղահան անել եւ կոտորել 900,000 քրդեր, քրիստոնյաներ, եզդիների։ Սուննիները խնդիր չունեն այնտեղ մնալու, իրանք տենց մի քանի դիմակներ կփոխեն, ինչ որ իմ բան կանեն, իրանք կգոյատևեն, որտեղ իրանք քուֆար չեն։ Քուֆարն ասում, ոչ թե գյաուր, թուրքերն ասում, արաբերեն քուֆար, որտեղ զգասը քֆուր բառը։ Ինը 100,000 հոգի այսօրվա մոդեռն Թուրքիան, թուրքական բանակը տեղահան է արել, ու ոչ ՆԱՏՕ-ն, ոչ Ամերիկա ոչ մեկ աղջիկ քաշել։ Հիմա մի քիչ Ամերիկան սկսել է աղ քաշել մնացած 2 թիկյա քրդերի համար, որտեղ ուզում է իրանց օգտագործի կրկին այդ նավթային գործարքներում Թուրքիայի հետ միասին Իրանի դեմ գործողություններ սկսելու համար, Իրաքի տարածքում հակաիրանական գործողություններ սկսելու համար, եւ ամենակարևորը ռուսների դեմ իրաց օգտագործելու համար, ինչու՞ չէ նաև թուրքերի դեմ։ Ես ես ներկայացրել եմ, որ ամերիկան հետամուտ է լինելու թուրքական գործոնը իր վեկտորի տակ բերելու։ Եթե Էրդողանի չհաջողվեց իր սրի տակ մցնել, իրանք ինչ որ բանկը կազմակերպեն, ինչ որ տերակներ, ինչ որ մի բան կանեն,
որպեսի կամ Էրդողանին հնազանդեցնեն կամ իրականացնեն իշխանազավթում։ Եվ դա իրանք իրականացնում են ինֆորմացիոն ճանապարհով նաև ներկայացնելով կորոնավիրուսի հետ կապված բավականին ուշ պատասխանը Թուրքիայի կողմից, ուշ կազմակերպված աշխատանքը, շատ կատաստրոֆիկ թվերեն, այնտեղ կորոնավիրուսի աճի եւ մահացության դեպքերը իրանց աճի ռիթմով գերազանցում են Իտալիային։ Ու առանց ՆԱՏՕ-ի օգնության իրանք չեն կարողանալու դրա մեջից դուրս գան։ Իսկ որպեսի ՆԱՏՕ-ի օգնությունը ստանան, իրանք պետք է ինչ-որ զիջումների գնան։ Կտեսնենք ինչպիսի զիջումներ կլինեն։ Կտեսնենք Ռուսաստանը ինչպես կխաղա։ Համենայն դեպս Արցախը եւս այս նույն տեսլականներով ոչ մի աննախադեպ բան ոչ Հայաստանում կա, ոչ Արցախում կա, ոչ մի աննախադեպ սորոսականներ չկան, չկա ոչ մի արդարընտրություն, ոչ մի տեղ աբսոլյուտն են, ունիսկ այն տեղերում, որտեղից եկել է ձեզ արդարընտրությունների մասին քարոզ կարդացող Ապուշ Հայվան երիտասարդը ու իր քթի տակ վերընկած հայվանները, իրանք բոլորը օտար ուժի գեոքաղաքական շահերը ձեր վրա որպես առաջնային ծախելու գործակալներ են։ Բոլորը։ Ու այս օրենքի անցկացնելը այսօր, ու այս խառնակցություն Արցախում, որ կատարվում է միևնույն ժամանակ, կատարվում է այդ սահմաններից, մեր սահմաններից անմիջապես այն կողմում գտնվող պետություններում կատարվող այս գեոքաղաքական վերադիրքավորումների տեսլականով, որտեղ մեր ներկայիս իշխանությունը ոչ ասելիքի է ընդունակ, ոչ էլ առավելևս անելիքի։ Այդ իսկ պատճառով իշխանության մնալու միակ իր գործոնը դա մեզ բռնատիրանալն է, մեզ ենթարկելն է իր կամքին։ Ես Արաքսիա ջան, ես կկարդամ հետո կոմենտները, ես տեսնում եմ նաև պրովոկատորներին, ես տեսնում եմ այտենցի փրթե շատ խորացած հարցեր տալու եւ չգիտես բաներ կա, ով որ իմ սրտով չի, ես սրտով մտածող մարդ եմ, ես միանգամից բլոկ եմ գցում, ոնց որ ես իրենց պատասխանատվության վրա իրանք ոնց են ստեպահում։ Քանի որ նորա edge-ը, ես այն մյուս հիմնական edge-ը, որը Հայիվանը փակելա, ես այնտեղ լրիվ հիմչիստկայի արել, հենց այդ նպատակներով։ Ու շատ մարդիկ մտածում են, որ ես վախում եմ իբրև թե public խոսելուց։ Կամ ինչի չեմ թողնում դրսիները կոմենտ գրեն, որովհետև ես ուզում եմ այս թեմաները, որ ես խաղը դնում սիրուն բացատրում եմ, ես ուզում եմ, որ մենք բոլորս դրա մասին սևեռված ձևով մտածենք, զգանք, տեսնենք, որպեսզի հետո կարողանանք մյուսներին բացատրել։ Իրանք երբ որ գալիս են սենց բաներ են անում, իրանք ուզում են, որ մենք չունենանք այդ սևեռված, այդ մտահորիզոնը, որը ունի իր որոշակի ուղղվածությունը եւ այլն եւ այլն, իրանք չեն ուզում դա։ Ու սկսում են ինչ որ, բայց ի՞նչ եք առաջարկում։ Երեք մեկը գրել, բայց ի՞նչ եք, Նիկոլա Չելնի ով լինի։ I don't care։ Օրենքն է ասում, ինչ պետք է լինի։ Ըստ օրենքի ինքը հիմա արտակարգ դրության արտակարգ ձևով չտիրապետելու հետևանքով, արտակարգ դեմոսիան պայմաններ, եթե ունենենք, արտակարգ հրաժարականը կդնեն եւ արտակարգ ձևով փասափուսեն կքաշեր, կկազմվեր ճգնաժամային կոալիցիոն կառավարություն բոլոր ընդդիմադիր ուժերի կողմից, բոլորի կողմից, բոլորի համաձայնությամբ։ Նիկոլը ոչ մեկ չի համաձայնվում, Նիկոլը իրան թվում է սաղ ընդեղ, sorry to say, գանդոն են կներեք էլի, որ ինքը պետք է իրանց օգտագործի քցի են կողմ։ Ինքը տենց է, իր համար պոլիտիկան դա է, որովհետև ինքը տենց է, ինքն էլ է անդոն, իր օգտագործածներն են անդոն, ազգային ժողով Պոլն անդոնը, էլի, այսինքն Պոլնի անդոնը, լիքն է, որովհետև Լևոնն էլ է անդոն։ Լևոնը բնույթով, իր ծնունդով, իր կնունքով, հոր ծնունդով, հոր կնունքով, ինքը անդոն է։ Իրանք սովոր են, որ իրանց օգտագործեն։ Այս ձևով է իրանց գործելա ոճը։ Իսկ մեզ պետք է ճգնաժամային կառավարություն, կոալիցիոն, որտեղ մարդիկ գալիս են կոնսոլիդացիայի, մշակում են կոնկրետ ռազմավարություն, կոնկրետ ուղղվածություններով։ Մեր հավատքից եկեղեցուց ռուկի պրոչ, մեր բանակից Արցախի եւ Հայաստանի բանակներից եւ իրենց միասնական կոնցեպտներից ռուկի պրոչ, դպրոցներից ռուկի պրոչ, ինչքան սորոսական կա, թող գնա սորոսի հայրենիքը թող ծաղկացնեն, ցույց տան թե իրանք ինչ են ընդունակ, հետո մենք կմտածենք, եթե մենք իրենց ընդունում ենք, թե չէ։ Հետո ճգնաժամային իշխանության պայմաններում մենք տեսնում ենք ինչպես ընտրություններ կնշանակվեն, ու մենք ունենանք տեխնացուների լայն ընդրանի։ Ու ճիշտ դեմոսիան պայմաններում պետք է մարդիկ հետամուտ լինեն հասկանալու, թե որ թիմը ինչպիսի մասնագետներից է բաղկացած։ Ինչպիսին են լինելու
իրենց նախարարները, ովքեր են լինելու իրենց նախարարները, իրենց առողջապահության նախարարի թեկնածուն, առողջապահությունից հասկանումը, թե ասում է, որ գմո ուտելիքը վնաս չի, Gardasil-ը վնաս չի, որ եկեղեցուն հավատացող հիվանդները իրանք հետամնաց հայվանդներ են, թե առողջապահության նախարարը, որը Հիպոկրատի երդումը սրտով, թոքով, ջիգերով հասկանում է, ով է կրթության նախարարը, այդ թիմի առաջարկած, ով է այդ թիմի առաջարկած ապագա պատգամավորների կանդիդատները, հա, ովքեր են իրենց կուսակցություններում, նա իմեք իրենց պատրաստվածությանը, քոքվածությանը, ով ալնելու իրենց արտգործ նախարարը, ինչ կարծիք ունի տվյալ արտգործ նախարարի թեկնածուն Արցախյան հիմնախնդրի լուծման վերաբերյալ. Եվ որ կտեսնեք այս խնդիրները եւ դուք այդ խնդիրները կդնեք ձեզ քաղաքական, ձեր արչեվ քաղաքական հայտ ներկայացնող ուժերին, այդ ժամանակ դուք կունենաք միանգամայն այլ ընտրանի. Ամեն իշխանություն, ամեն ժողովուրդ արժանի այն իշխանությանը, որը ունի։ Եթե դուք այդ հարցերը չեք տվել կոկոլին, որը փողոցափակել, ապուշ-ապուշ գորգռացել է պրոստը, ու դուք չեք հասկացել ով է իր թիմում, դուք եք մեղավոր այն ամենի համար, ինչը հիմա կատարվում է երկրում։ Դուք եք իրանց վերել իշխանության, ու Սերժ Սարգսյանը լուր հեռանալով ուզել է, որ դուք դա սովորեք, ու ինձ թվում է իրամաց ստացվում է, ու լավ էլ անում է։ Այսքան այսօրվա համար, ես ոչ մի բան չմոռացա, ես ձեզ շատ շատ եմ սիրում, շատ շնորհակալ եմ, որ միշտ միանում եք, հուսամ հետաքրքիր էր այս ամենը, ես կփորձեմ ավելի հետաքրքիր թեմաներով ավելի խորանալ, բոլոր միացած զոմբիկներին, sorry, առաջին անգամ ձեզ տեսա եւ վերջին անգամ, մենք բոլորս, դուք աղբամանում իրար հետ կարակ նույնիսկ ամուսնանակ, խաչասերվեք, լգբտաբար եւ աղանդաբար, good luck with that, ու լավ լինեք։ Այսքանը, աչիկներ ձեզ, ես ձեզ շատ-շատ եմ սիրում, բարի գիշեր, Անուշքում, բարի երա, спасибо вам, спасибо, Իրաջան, հաջողություն։